Լայֆրումում այսօր երիտասարդ երգչուհի Դիլիթն է, ամառվա գլխավոր հիթերից երկուսը քոնն են՝ «Աղջիկ Չղջիկը» և «Միշոյի հետ զու գերքը»։ Ոնց որ դու երգով մեկին փաթաթվես գրկես, ես ես մասին չեմ խոսել երբեք։ Իրականում այն դը այդ սկզբի տարը որ կա, հենց եղբայրս օրինակ Դավիթ է։ Եղբայրս պատերազմին է մասնակցել 20 թվականի ու այս պահին խնդիրների պատճառով չի քայլում։ Բայց մենք շատ լավ ենք դրամատրված ամբողջ ընտանիքով։ Մենակ աչկերն էր բաց ու ամբողջը վիրակապած էին, վերակենդանացման բաժանմունքում էր։ Ես այդ պահին փորձում էի մաքսիմալ շատ գրկել պապային ու մամային ու մաքսիմալ շատ փորձել հանգստացնել, դաժե եթե ես այդ պահին ներսից մի քանի տեղից ոնց որ ինձ քանդել էին ու ես չգիտեի, կարևորը նաև թե ինչ կլինի հետագա եղբորս վիճակը։ Երբ որ դու հասկանում ես, որ շատ բաներ հիմա քո ուսերինը, նույնիսկ ծնողների հոգեբանությունը, դու սենց ուժ ես հավաքում ու դառնում ես իրենց հոգեբանը։ Դու երբեմն հոգնում ես ուժեղ լինելուց։ Մեկ-մեկ հա, բայց հետո մտածում եմ, որ ես չանեմով անելու իմ տեղը։ Նման երգերը ծնվում են ցավից։ Տարապանքից։ Ինչ ցավ էիր ապրել, որ ծնվեց այս ձմեռը, էմոցիան։ Ես այդ էտապում բաժանում էի տանում, քեզ այդ պահին թվում է, որ ամենավատ բանն ես այդ պահին անում, որ քո կյանքը վերջ, չգիտեմ, ինչ որ էմոցիաների տակ, բայց հետո հաջորդ առավոտ զարթնում ես, արդեն լրիվ ուրիշ մարդ ես։ Դու հաճախ կորցնում ես խաղաղությունդ, որովհետև քեզ գուցե սիրում են, բայց փոքրացնում են, կոմպլեքսավորում են։ Դու ավելի շատ սեր ես ստացել, թե կոմպլեքս։ Ինձ թվում է կոմպլեքս որը իմիջ էր։ Սպարտավոր չեմ բացատրել, թե ինձ ոնց պետք է սիրել։ Ինքը կառավարում է այդ մտքերդ։ Ոնց որ փոքր տիկնիկ լինես, որ կառավարում են թելերով։ Բանկ Միշոյի հետ զու գերքին։ Վայ, ոնց եմ սպասում այդ հարցերի։ Ինչ որ մեկը ստուդիայում սկսում է տարածել երգի կիսատ բարերով տարբերակը, որտեղ ես դաժե բարեր չէի գրել։ Ու ես, չգիտեմ, փողոցով անցնում եմ, ինչ որ ռենդոմ մեքենայից լսվում է բարձր այդ երգը, որը որ պատրաստ չի։ Այդ շատ մեծ բանը, վատ ստրեսը արտիստի համար։ Հաղորդման գործընկերներն են Seven Stars Spa կենտրոնը, Implantum ստոմատոլոգիական և կոսմետոլոգիական կլինիկան, Ital Solar ընկերությունը, Black Call Dietics սննդի ցանցը։ Հատուկ շնորհակալություն Beauty Fabric-ին։ Մենք չենք վաճառում նյութեր, մենք վաճառում ենք երջանկություն, որովհետև կանայք այստեղ լուծում են իրենց փոքրիկ խնդիրները, դրանք լինեն կոմպլեքս, թե լինի առավելություն, որ ուզում են ավելի ցայտուն դարձնել։ Դիմահարդարումը հենց այդպիսի մի զենք է, որով կարող ես առանց ասելու, առանց շեշտելու մտնել տարածք ու արդեն բավականին շատ բան ասած լինես քո մասին։ Ինչի մասին։ Դու ինչի մասին։ Լայֆրումում այսօր երիտասարդ երգչուհի Դիլիթն է, ողջույն Լիլիթ։ Ողջույն Ամալա ջան։ Ես չեմ թաքցնի իմ համակրանքը քո հանդեպ որպես երգչուհի, որովհետև նախ դու գիտես, մեքենայի մեջ իմ ընկերներից մեկն ես, կարելի է ասել, որովհետև քո երգերը շատ-շատ եմ լսում ու ինձ համար երիտասարդ սերնդի ամենասիրուն, ամենավառ ներկայացուցիչներից մեկն ես։ Շատ շնորհակալ եմ։ Վերջերս հաղորդումներիցս մեկի ժամանակ քննարկում եղավ, որ չունենք լավ երգեր կամ շատ քիչ ունենք, իրականում ես հակառակ կարծիքն ունեմ ու կարծում եմ, որ երիտասարդ շատ լավ սերունդ ունենք, որոնցից մեկը դու ես, ինչպես նշեցի։ Ինչպես դու կարողացար քո երաժշտությամբ հասնել մարդկանց սրտերին, որովհետև թեկուզ այս ամառվա օրինակով, ամառվա գլխավոր հիթերից երկուսը քոնն են՝ «Աղջիկ Չղջիկը» և «Միշոյի հետ զու գերքը» թթվածինը, ու միաժամանակ դու ընդհանրաց չես գնում նրան, ինչ ուզում ա լսել հանրությունը, դու անում ես այն, ինչ սիրում ես։ Ես ոչ մի բան հատուկ չեմ անում դրա համար, ինքնքան օրգանիկ ա գալիս ու ես հասկացել եմ, որ պետք չի ստիպված կոնտենտ անել, նույնը երգի հետ ա կապված, նույնը մտքերի հետ, պիտի իրանք ինչ-որ մի տեղը ցավա գրես ու այդ ամեն ինչը հիշելու ես հետո այդ էմոցիաները։ Ու որ ես երգ եմ գրում, չեմ մտածում, որ երգ եմ գրում, իմ համար այդ ինքը փոքր թերապիա է, ոնց որ այդ էմոցիաները գրում եմ, բաց եմ թողնում ու ես հաջորդ օրվանից ոնց որ նոր ես ես ազարդնում, չգիտեմ, Լիլիթն է նոր, երևի դրա մեջ է գաղտնիքը,
Որովհետև հիմա արտիստի երկու տեսակ կա, առաջինը երբ որ ստիպված ընտրում այն ժանրը, որը որ պահանջված է, որ կարողանա գումար աշխատի, որ կարողանա ընտանիքը պահի, ու իրականում այդ արտիստները այդքան էլ չեն վայելում այդ էմոցիաները, որը որ երկրորդ տարբերակում է, որովհետև երկրորդում այն արտիստն է, որը անում այն ինչ որ սիրում է, այն ինչը իրեն ճանկացնում է, այն ինչով ինքը իր էներգիան սպառում է, ու դրանից դու այնքան հաճույք ես ստանում, այնքան իրական է այդ ամեն ինչը։ Ես երկրորդ տեսակի մեջ եմ մտնում, իմ բախտը շատ է բերել, ու ես ամեն անգամ միշտ շնորհակալ եմ լինում այդ բախտին, որ արժանացել եմ, շատ քիչ արտիստներ կան, այն էլ մեր իրականության մեջ, այն էլ հայկական շոու բիզնեսում, որ այդ ամեն ինչը կարողանում են իրենց թույլ տալ։ Ուզում եմ այն ինչ զգում եմ դա գրեմ, այն ինչ որ ինձ առաջին հերթին պետք է, հետո բոլորին, ու չմտնեմ այդ քարակուսների մեջ, թե ինչ պիտի գրեմ, որ հիթ դառնա։ Ինձ ավելի կարևորը, որ այդ երգերով ես ինչ որ մեկին, չգիտեմ, այդ պահին իր ներսի դատարկությունը լցվի, որովհետև իմը լցվում է գրելուց։ Դու ժամանակին ինչ որ առումով նաև underground երգչուհի էիր, պատկերացնում էիր, որ կգա մի պահ, երբ գլխավոր հիթերը կդառնան քո երգերը։ Չէ, բացարձակ, բայց շատ կարևոր է իրականում հիշել, թե դու որտեղ ես հասել։ Չեմ ասում հասնելու մեծ բարձունքներ, բայց ամեն մի փոքր դետալ, նույնիսկ այն մարդիկ, որոնք քեզ ընթացքում օգնել են, շատ կարևոր է։ Ինձ օգնել է շատ, օրինակ, Նարեկ Հովսեփյան, Էջիլյան, իմ շատ լավ ընկեր, իմ շատ հարազատ հոգին, որովհետև ինչ որ մի էտապում Նարեկ եկավ, ասում է, ես գում եմ, որ քեզ պետքա ավելի մեծ լսարան, ու ես ուզում եմ այդ քո համար ստեղծեմ։ Այդ շատ սիրուն քայլը, եւ որպես ընկեր, եւ որպես ավագ սերնդի արտիստ ներկայացուցիչ, որովհետեւ այդ շատ քիչ մարդ կաներ, ու ես միշտ որ իրեն տեսնում եմ, ես ուզում չգիտեմ, Նարեկ, այնքան լավ բան է սարել իմ համար, ես կարողա երբեք չգրեի այդպես երգեր։ Առասել ես եղել եմ գրող սկզբում, շատ քչերը գիտեն, բայց իմ սերը գրականության, փիլիսոփայության հետ կապված շատ մեծ է եղել ու փոքրուց է եղել։ Ես գրել եմ, հանգավորել եմ, ինչ-որ արձակ, չափածո գործեր եմ ունեցել, հետո ինչ-որ մի էտապում ես զգում եի, որ ինձ մեղեդի ապակասում այդ ամենի մեջ, որ ինքը իրական ավելի լինի, ու տենց ինչ-որ հետաքրքիր բան է դարձել վերջում։ Հետո ինչ-որ պահի հասկացար, որ մեղեդին նաև դու պիտի կատարես։ Մայրիկիս, այսինքն պապիկս մորական կողմի շովիներ, դուդուկներ է պատրաստել ու նաև գրող է եղել, պապան իմ երգումա, ես ինչ-որ սենց հետաքրքիր հիբրիդ եմ, մեկից են եմ տարել, մյուսից են ու տենց։ Էջիլայի հետ համագործակցությունը հիշեցիր, շատերը գուցե այն ժամանակ չէին նույնականացնում էլի ամառվա գլխավոր հիթերից մեկի կատարողին, ամենամոտ իմ անծանոթ, այս երգը էլի գլխավոր հիթերից էր ու հենց այդ բարերը շատերի սրտին էր դիպչել, բայց այն ժամանակ շատ չէին նույնականացնում ով է երգչուհին։ Այդ պահերին, երբ դեռ երգը հիթ էր, բայց քեզ չէին նույնականացնում, քեզ հաճելի էր, թե չէ։ Մի կողմից հա, մյուս կողմից ես իրականում ամենասկզբում ուզում էի, որ ինձ դեռ դեմքով չճանաչեն, այսինքն մարդիկ ուղղակի մյուզիկալս են, եթե սրտին կպնի, շարունակեն իմ հետ նույն ալիքի վրա գնալ, եթե չէ, չեմ ասի վախ կա, որ քո դեմքը ճանաչեն, բայց կա մի հատ սիրուն, այդ թաքուն ամեն ինչի մեջ կա մի հատ սիրուն դետալ, երբ որ դու քեզ ապահով ես զգում, որովհետև ուշադրության կենտրոնում չես, բայց հետո ինչ որ մի հատապում, երբ որ արդեն սկսեցին լայվեր նկարել, նույն դեմքը երևում էր, իմ կերպարը արդեն երևում էր ու շահարկվում էր, այլ չէի կարա ստոպ տայի, բայց ամենասկզբում իմ միտքը եղել է, որ մարդիկ իմ բարերը հասկանան, այդ շատ ավելի ներանցնական լսողի ու կատարողի միջև, որովհետև ես ոչ միայն երգեր եմ երգում, իմ համար ավելի կարևոր է նաև մտքերով կիսվել, այդ շատ մնային է իմ համար։ Մտքերով կիսվելուն դեռ կանրադառնանք, բայց հետաքրքիր է հիմա քեզ մոտ այդ ճանաչելի դառնալու պրոցեսն է։ Աղջիկ չղջիկը ընդամենը 3 ամսում, երևի թե 6-7 միլիոնն է արդեն, Միշոյի հետ զուգերքը թթվածինը մոտ 2 շաբաթում գրեթե 2 միլիոն է, սրանք շարունակական աճող թվեր են, հա, ու սրան զուգահեռ արդեն լինում է քո նույնականացումը։
Հիմա այդ ճանաչման process-ը քեզ հաճելի է, թե չէ։ Ես իրականում փոփոխություն այդքան չեմ զգում, որովհետև ոնց որ նույն process-ն է, էլի ես շարունակում եմ երկեր գրել, էմոցիաներով կիսվել, ուղղակի մի քիչ ավելի դեմքով ճանաչում են։ Ես այդքան չեմ ֆիքսվում դրա վրա։ Այսօր ամենահեշտ բանը հայտնի դառնալն է, չգիտեմ։ Իմ համար դա այդքան կարևոր չի, ինչքան Դովլաթովը միա շատ լավ բաներ ասում, ասում է 10 հոգի էլ կարդան, բայց քո մարդիկ կարդան քեզ, այդ շատ ավելի իմ համար մեծ գնահատականա, ու ես ավելի շատ դրան եմ գնում։ Ես քո երկերը ինձ համար բաժանում եմ երկու ուղղության։ Պետք է ասեմ, որ գրեթե բոլոր երկերը դսում եմ, կյանքի տարբեր փուլերում, որ ինձ համար ընկեր են դառնում, վիրտուալ ընկերս ես։ Հստակ կարող եմ ասել, որ կան երկեր, որոնք էլի շատ սիրուն են, շատ խորն են, շատ դեպքերում նաև փիլիսոփայական են, բայց իրենք շատ massական չեն դառնում, ու կան երկեր, որոնք արդեն massական են, հա, այսինքն դու այդ էմոցիան, նույնիսկ որպես լսող, դու այդ էմոցիան ապրում ես շատ մարդկանց հետ, ու դու այդ էմոցիան ապրում ես ավելի քիչ մարդկանց հետ։ Ունես նաև երկեր, որոնք շատ ներանձնական են, ես երբեմն զարմանում եմ, հիանում եմ քո համարձակությամբ, որ այդ մտքերը պատրաստ ես եղել հանրայնացնելու, որովհետև հասկանալի է, թե դրա տակ ինչ ապրումներ կան։ Հեշտությամբ ես կարողանում հանրայնացնել դա, որովհետև երբ ուղակի թղթին ես հանձնում, դու արտահայտվում ես, բայց երբ մարդկանց ես հանձնում, հա, մեր գործը իրականում այդ մարդիկ սիրահարվում, բաժանվում են, ու այդ process-ը մենք ուղղակի ներկայացնում ենք երկերի մեջ, բայց երբ որ մենք մեր անձնականն ենք այդ ներկայացնում, այդ շատ ավելի բարդ է, որովհետև առասարակ հայրեն գրելը բարդ է, ինքը այնքան նուրբ թելով է, ամեն մի բաղաձայն ու ձայնը, որ իրար հետ կապված, որ շատ զգուշորեն պիտի մոտենաս այդ ամենին, ու մեծ պատասխանատվություն է, որովհետև բացի էմոցիաների կիսելուց դու նաև ներկայացնում ես մշակույթ, դու նաև ինչ որ մի կետում քո փիլիսոփական մտքերն ես կիսում մարդու հետ, որ այդ մարդը կարող է այդ պահին այդ ամենի կարիքը ունի։ Ես երբ որ գրում եմ, ես մենակ եմ սենյակի մեջ գրում, սենյակում փակված, բայց երբ որ մարդիկ ինձ լսում են, ես չգիտեմ մարդիկ ինչ վիճակով կամ քանի հոգով ինչ էմոցիաների տակ են այդ լսում, այդ այնքան ոնց որ դու երկով մեկին փաթաթվես գրկես ու անծանոթ մեկին, ով որ իրոք դրա կարիք ունի, որովհետև մենք մեկ-մեկ այնքան անծանոթ մարդկանց մոտ են կիսվում, որ հարազատի մոտ չեն կիսվի։ Նույնը երկերն են։ Քո երկերի դեպքում երբ այսպես շղթայական լսում ես, նույնիսկ ժամանակակրությամբ լսում ես, ինչ որ արմով պատկերացում ես կազմում նաև քո մասին, քո ապրածի մասին, երբ դու գրել ես ծմերը, ես գիտեի, որ ես երկել եմ։ Ես այդ երկով կիսվել եմ Instagram-ի մեջում, ու չգիտեմ դու հիշում ես գրությունը թե չէ, գրել էի, որ շատ սիրուն երկա, բայց ափսոս, որ նման երկերը ծնվում են ցավից, տարապանքից։ Մի կողմից հիանում ես արդյունքով, մյուս կողմից հասկանում ես դրա տակ ինչքան ցավ կա։ Դու ինչ ցավ էիր ապրել, որ ծնվեց այս ձմեռը, էմոցիան։ Այդ գործը իրականում այնքան կարևոր մեսիջ ունի իր մեջ, ու դա վերաբերվում է բոլոր կանանց ու աղջիկներին։ Ես այդ ետապում բաժանում էի տանում, ու իմ համար կարևոր էր այդ էմոցիաները գրել ու բաց թողնել այդ վիճակ, որովհետև ես սիրո ընկերության մեջ շատ էգոիստ մարդ եմ, ես ինձանից ավել ոչ մեկին չեմ գնահատում, իմ համար կարևոր առաջին հերթին իմ էմոցիան, հետո դիմացինի։ Նո ընկերության մեջ շատ ավելի բարդ է, որովհետև ես ավելի ծանր կտանեմ, երբ ընկեր եմ կորցնում, քան սիրած մարդու։ Բայց երկերի մեջ այնքանով կարող ես անկեղծանալ, որ երբ որ ոնց որ դու ինքդ քո հետ անկեղծանում ես, թողում ես այդ էմոցիան, ու հաջորդ օրվանից դու շատ սառը մարդ ես դառնում, որովհետև այդ էմոցիան քեզ թողել է։ Իրականում բարձրաձայնելուց հետո էմոցիան բաց թողնելը լիարժեք հասկանում եմ, որովհետև շատ հաճախ նույնիսկ հարցազրույցների ժամանակ, երբ մարդիկ խոսում են ինչ որ խնդրի մասին, հետո ինձ պատմում են, թե ինչպես հարցազրույցը իրենց հոգեվիճակի վրա շատ լավ ազդեց, որովհետև իրենք խոսեցին խնդրի մասին, կիսվեցին խնդրով ու բաց թողեցին խնդիրը։ Դիտողները երբեմն գուցե չպատկերացնեն, հա, ինչու մարդ այսքան անկեղծացավ, բայց ես շատ հյուրեր եմ ունեցել, որոնց կյանքում դա իսկապես բեկումնային ու կարևոր է դարձել։
ու նույնը երկի մասով ես պատկերացնում եմ, որ երբ դու դա գրում ես, լիարժեք բաց ես թողնում։ Բարձրաձայնել խնդիրը նշանակում է նաև ընդունել խնդիրը եւ հաշտվել խնդրի հետ։ Բայց ես մի փոքր չհավատացի քո սերը ավելի հեշտությամբ բաց թողնելու մասին խոսքին, ոչ թե որ դու ստում ես, այլ գուցե որովհետև պաշտպանվում ես, որովհետև այն խորը էմոցիաները, որ դու ապրում ես, ես չեմ պատկերացնում, որ կարելի է դա հեշտությամբ բաց թողնել։ Դու գուցե դու գտել ես քո տարբերակները բաց թողնելու, բայց վստահ եմ, որ դու այդ ցավը, տառապանքը ապրում ես մինչև երակներդ, հետո ես բաց թողնում։ Ես շատ էմոցիոնալ մարդ եմ եղել, շատ, ու երևի թե այդ անկեղծությունը, որ երկերի մեջ կան, այդ նրանից է, որ ես շատ զգայուն եմ իրավիճակին նայում այդ պահին։ Շատ էմոցիոնալ եմ արձագանքում, բայց հետո ես սկսում եմ ինքս իմ հետ հոգեբանորեն այդ զրույցները անել։ Okay, ինչի ցեղավ ես ամենը։ Որովհետև երբ որ դու մարդու մեջ չես գտնում այդ ներքին հանգստությունը ու խաղաղությունը, դու պիտի մարդու հետ գտնես դա, ոչ թե կորցնես։ Եթե դու կորցնում ես, ժամանակն է բաժանելու։ Շատ կարևոր է այդ էտապում ընտրես քեզ, այդ ամեսիջը։ Այս ամեն ինչի մեջ իհարկե կա նաև մի կարևոր բան, դու հաճախ կորցնում ես խաղաղությունդ, որովհետև քեզ գուցե սիրում են, բայց փորձում են փոխել։ Հա։ Որովհետև քեզ գուցե սիրում են, բայց ծռում են, ջարդում են, փոքրացնում են, կոմպլեքսավորում են։ Դու ես ամեն ինչը ապրել ես։ Հա։ Շատ խորը ապրել եմ այդ բոլոր էտապները ու հասկացել եմ, որ ես երբեք չեմ փոխվի, որովհետև ես երջանիկ եմ իմ այս մարմնի ու կերպարի մեջ։ Ես երջանիկ եմ, որովհետև ես ստեղծվել եմ սենց։ Ինձ օրգանիկ է այս ամեն ինչը ապրել, եթե մարդ կարողանում է կիսի իմ հետ այդ ամենը, ինքը կմնա իմ կողքը։ Բայց երբ որ աղջիկներին սկսում են փոխել, քանդել, դու պիտի այս քարակուսու մեջ ապրես, դու պիտի այս թողնես իմ համար, ես ոչ մի բան պարտավոր չեմ ոչ մեկի համար թողնել։ Առավել եւս, եթե ես տարիներով աշխատել եմ այդ ամենի վրա ու այդ ինձ երջանկացնում է։ Այսինքն քո հարաբերությունների գլխավոր խնդիրը թողնել են աշխատանքը, որով դու ապրում ես։ Դա խնդիրներից մեկն է։ Եթե ես ինչ-որ մեկին սիրում եմ, ես երբեք իրեն չեմ փոխի, որովհետև ես իրեն այդպեսին եմ գտել, սիրել, սիրահարվել ու ընդունում եմ այդ մարդուն իր բոլոր թերություններով ու առավելություններով։ Բայց երբ որ քեզ էլ չեն հասկանում, պետք չի տեղ մնալ։ Մենք ավելի շատ հասկացված լինելու կարիք ունենք, քան սիրված լինելու։ Ինձ կամ կարող է ես եմ ավելի շատ խորանում մտքերի մեջ կամ էմոցիաների, իմ համար այդ ավելի կարևոր է, քան չգիտեմ, թանկ ինչ-որ մի տեղ նստել, համով հաց ուտել ու հաջորդ օրը մոռանալ, որ դու ունես խնդիր, որը պետք է լուծվի։ Խնդիրը հենց այդ պահին ասվում է, ու հենց այդ ընթացքում էլ պետք է լուծվի։ Եթե դիմացինը դա չի գիտակցում, ես պարտավոր չեմ բացատրել, թե ինձ ոնց պետք է սիրել կամ վերաբերվել։ Ես գիտեմ ոնց ինձ պետք է վերաբերվել։ Ուզում եմ բոլոր աղջիկների ու կանանց մոտ այդ լինի։ Մենք մեկ-մեկ որ սիրահարվում ենք, գլուխներս կորցնում ենք։ Բայց այդ ժամանակավորը հետո արդեն իրականությունը գալիս է բոլոր գույներով քո դիմաց ու դու հասկանում ես, որ մինչև հասկանալը, որ դու ընտրում ես քեզ, որպես կանոն, ես չգիտեմ տղամարդիկ ինչպես են ապրում այդ փուլերը, բայց գիտեմ կանայք ինչպես են ապրում այդ փուլերը, ու մենք որպես կանոն անցնում ենք խնդիրը մեր մեջ փնտրելու բոլոր փուլերով, մինչև հասկանում ենք, որ ընտրում եմ ինձ։ Այդ խնդիրը քո մեջ փնտրելու բոլոր փուլերի ընթացքում դու ինչ-որ առումով կոմպլեքսավորվում էիր, փոքրանում էիր, որովհետև քեզ նաև բարդույթներ էին փաթեթավորում։ Այդ բարդույթներ իրականում նայի, այն ինչ որ մեր հետ կատարվում է, մենք միշտ պատտվում ասում ենք, արդար չի իմ հանդեպ էս ամեն ինչը խիա կատարվում, բայց մենք երբեք չենք ասում, կարող ենք այդ պետք է։ Մենք անընդհատ փնտրում ենք, որ բոլորը մեղավորեն բացի մեզանից։ Ու հիմա իմեջ ես սկսում եմ տարանջատել, օքեյ, ինչ հարցում եմ ես սխալվում, որ հարցերում եմ ճիշտ, ու հասկանում եմ, որ մենք բոլորս փոքր երեխեք ենք, որովհետև դիմացին անընդհատ պարտադրում է քեզ ուշադրություն, սեր, այդ իր մեջի այդ փոքրիկ երեխանա, որ
թե կոչենք այս թերարժեքության բարդություն, թե տրավմատիկ ինչ-որ մանկություն, բայց մենք այն տպավորությունը, ոնց որ ամեն անգամ պարտադրում ենք դիմացինին, որ ինքը պարտավոր է դա անել մեր համար, բայց մենք ինչ ենք պարտավոր անել։ Դու չես կարող անընդհատ տալ, որովհետև դու սպառվում ես, դու ներսից դատարկվում ես։ Դու երկու կողմի մասն էլ խոսում ես, հա, եւ տալու եւ ստանալու մասին, որովհետեւ մի կողմից դատարկվում ես, որովհետեւ տալիս ես ու չես ստանում, մյուս կողմից ակնկալում ես։ Դու ավելի շատ սեր ես ստացել, թե կոմպլեքս։ Ինձ թվում է կոմպլեքս որը իմը չէր։ Իսկ ես ռեալ մարդ եմ։ Ես պարտավոր չեմ մարդուն դարձնել այնպիսին, ինչպեսին ինքը չի ուզում, ու նույնն էլ ես անեմ։ Հասուն մարդիկ ենք։ Չի կարելի, ես չեմ սիրում ծանրացնել ամեն ինչ։ Կա այն ինչ կա, ամեն ինչ մեկ-մեկ այդ պարզ բաների մեջ է շատ։ Եթե քո միտքը ծանրանում է ու քո դու զգում ես, որ քո ներաշխարը ծանրանում է, բայց դա քեզանից չի, նշանակում է դու սխալ մարդու մոտ ես։ Ինքը կառավարում է այդ մտքերդ։ Ոնց որ փոքր տիկնիկ լինես, այն որ կառավարում են թելերով։ Իսկ որտեղ է այդ գլխավոր կոմպլեքսը։ Երբ դու էներգետիկայով ավելի ուժեղ ես լինում, ավելի հասուն ու կայացած, ես չեմ ուզում ես բայց դա դիտարկվի որպես էգո, բայց ես ստանդարտ մտածելակերպով մարդ չեմ, դա նորմալ է։ Ես ինձ համարում եմ եւ արվեստագետ, եւ համարում եմ, չգիտեմ, կինոներով ապրող մարդ։ Բայց երբ որ դու զգում ես, որ մարդը առասարակ պատրաստ չի քո էներգիային, որովհետև դա ուժեղ է, իրան սկսում է բանել քո եւ հասունությունը եւ կայունությունը եւ այն ինչ որ դու ինքդ քեզ կարողացել ես սարքել ներսից, այդ վանում է այն մարդուն, որ պատրաստ չի այդ ուժեղ էներգիային։ Դա նորմալ է, դա մեծ մասի մոտ է։ Լիլիթ, ես շատ եմ սիրում քո ներկայանալու ոճը, քո խնամվածությունը, դու ժամանակար ժամանակ կիսվում ես խնամքի քո գաղտնիքներով ու գիտեմ, որ այն ինչ որ նվիրելու եմ քեզ, շատ դուրդ կգա։ Իմ հաղորդման գործընկեր Seven Stars Spa կենտրոնի կողմից քեզ նվեր կենտրոն կներես, նվեր կենտրոն։ Spa կենտրոնը նվիրում եմ։ Լիլիթ, ես իրականում հիանում եմ, թե դու ինչպես ես հոգտանում քո մասին, ինչպես ես խնամում քեզ, ժամանակար ժամանակ նաև կիսվում ես քո խնամքի գաղտնիքներով ու վստահ եմ, որ այն նվերը, ինչ որ տալու եմ քեզ, շատ դուրդ կգա։ Իմ հաղորդման գործընկեր Seven Stars Spa կենտրոնի կողմից խնամքի ծառայության նվեր ունես ու վստահ եմ, որ շատ գոհ ես մնալու, որովհետև Հայաստանի լավագույն սպա կենտրոններից մեկն է, գործում է Reebok սպորտային ակումբինքից, այնտեղ ներկայացված են համաշխարհային լավագույն ապրանքանիշ ների խնամքի միջոցները, ընդ որում բոլորի հետ աշխատում են բացառիկ սկզբունքով, այսինքն ներկայացուցիչը միայն իրենք են Հայաստանում, ու նաև սպա կենտրոնը գերհագեցած է ժամանակակից սարքավորումներով, այնպես որ գնաս վստահ եմ, այլ դուրս գալ չես ուզելու։ Մեծ սիրով փորձեմ ու անպայման կարծիքը հայտնեմ։ Շատ շնորհակալ եմ։ Սիրով։ Enzimet Pro սարքի միջոցով մաշկային տարբեր խնդիրներ կարելի է լուծել շնորհիվ ապարատային տարբեր գլխիկների։ Հայաստանում այն ներկայացված է բացառապես Seven Stars Spa կենտրոնում, այնպես որ ուշադիր նայեք, թե ինչ խնդիրներ կարելի է լուծել այս սարքի միջոցով։ Enzimet Pro սարքավորումն ամբողջ աշխարհում համարվում է սարք բժշկական կենտրոն, քանի որ սարքի առաջարկած հնարավորությունները շատ մեծ են։ Seven Stars Spa կենտրոնը իհարկե չէր կարող հայ հաճախորդին թողնել առանց նման սարքավորման եւ հանդիսանում է սարքի բացառիկ ներկայացուցիչը Հայաստանում։ Շնորհիվ ապարատային տարբեր գլխիկների այն առաջարկում է կատարյալ թիրախավորում, թե դեմքի, թե մարմնի տարբեր խնդիրների համար։ Այսօր խոսելու ենք մարմնի մասին։ Enzimet-ի ռադիոհաճախականության ալիքները ներթափանցում են մաշկի խորը շերտեր, ձգում մաշկը, նվազեցնում կնճիռները, ակնհայտորեն բարելավում մաշկի որակը եւ առազգականությունը։ Սարքը հնարավորություն է տալիս պայքարել հղի ազոլերի եւ ստրիաների դեմ, բուժել ցելյուլիտը, ձգել թուլացած մաշկը։ Ի դեպ Seven Stars Spa կենտրոնը, հանդիսանալով Enzimet Pro սարքի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, զբաղվում է նաեւ սարքերի պաշտոնական վաճառքով։ Ինչը հնարավորություն է տալիս այլ սպա կենտրոնների եւս գնել սարքը եւ կիրառել իրենց կենտրոնում, եթե ցանկանում են կատարել անվտանգ եւ գերարդյունավետ ռադիոհաճախականության թերապիա։
Քանի որ Enzimed Pro սարքավորումը Հայաստանում ներկայացված է միայն Seven Stars Spa կենտրոնում, այստեղի բժիշկ մասնագետները մանրակրկիտ վերապատրաստում են անցել արտերկրից ժամանած մասնագետների մոտ, այնպես որ վստահեք Seven Stars-ի պրոֆեսիոնալներին։ Ժամանակ առաջ դու մի հրապարակում արեցիր քո էջում, որը երևի թե 3 րոպե մնաց քո էջում եւ դուրս եկավ։ Դա հրապարակում էր քո սիրելի մարդու հետ, այն մակագրությամբ, որ իմ բոլոր երկերը իր մասին են։ Եթե մենք մի քիչ ավելի ուշադիր հետևում ենք քո երկերին, այս ձմեռով, որտեղ դու ընտրեցիր քեզ, վերջանում է քո տխուր երկերի էտապը։ Էմոցիաներ կան էլի քո երկերում եւ տխուր էմոցիա չտալ դեռ չի նշանակում էմոցիա չտալ առհասարակ։ Բայց եթե ես օրինակ հիմա իմ օրինակով բերեմ, ինձ մոտ եկավ փուլ, երբ ես իմ playlist-ից ջնջեցի բոլոր տխուր երգերը, թվում քո տխուր երգերը, որովհետև դա նաև հոգեվիճակի փոփոխության ինչ-որ հարց է։ Ու դա նաև ինքդ քեզ սթրեսից հանելու տարբերակ է։ Բայց տխուր էմոցիաներին մենք ասում ենք ոչ երբեմն օրգանիկ, երբեմն արհեստական, որովհետև ոչ թե մենք խաղում ենք, այդ մենք հասկանում ենք, որ պիտի կիրառենք գործողություններ, որպեսզի մեր հոգին չփոքրանա ու չընկճվի։ Քո տխուր երկերի փուլը ավարտվեց, որովհետև դու արհեստականորեն քեզ փորձում էիր ոտքի կանգնեցնել, թե դա քո կյանքում օրգանիկ փուլ էր։ Իրականում այն ինչ որ գրվում այդ օրգանիկ գրվում է, այսինքն ինչի միջով անցնում եմ, դա գրում եմ։ Ու երևի թե այդ տխուր երկերի շարանով ավարտվեց նաև իմ տխուր հոգեբանությունը։ Եկավ երջանիկ ինքն իր հետ հաշտ խաղաղ Լիլիթը, ու ես այնքան ուրախ եմ, որ ինչ որ մի հատապում ես ճիշտ որոշում եմ կայացրել։ 1-1 քեզ այդ պահին թվում է, որ ամենավատ բանն ես այդ պահին անում, որ քո կյանքը վերջ, չգիտեմ, ինչ որ էմոցիաների տակ, բայց հետո հաջորդ առավոտ զարթնում ես, արդեն լրիվ ուրիշ մարդ ես, որովհետև երբեմն այդ տխրությունից էլ բաժանվել չես ուզում։ Այդ պետք է, այդ տխրությունը լա պետք, ամեն էմոցիա պետք է մարդուն։ Էմոցիան նրա համար է, որ դու ապրես։ Նույնիսկ այն ոնց է, որ փոքր երեխեքը լաց են լինում, ծնողը ասում է՝ սուս մնա, ստեղ մարդիկ կան։ Այդ երեխան պիտի լացի ու այդ էմոցիան ինքը ապրի ու բաժանվի այդ էմոցիայից։ Ամեն էմոցիա մարդու համար է։ Յուրաքանչյուր լավ երգ, ես միշտ ասում եմ, որ այդ ամենասիրուն գործերը այդ ուրախությունից չեն գալիս։ Այդ պիտի մի քիչ հոգի ցավա, պիտի ներսդ փոթորիկ լինի, չգիտես, չիմանաս այդ պահին գլուխդ որ պատով տաս։ Երբ դու գրում ես, համբուրում ես սիրելիս, գնա գրողի ծոցը, այդ արտահայտությունը, երբ համերգի ժամանակ լսում ես, ինչպես են բոլորը ոչ թե երգում, այլ գոռում։ Գոռում, հա։ Ինչ որ պահի զարմանում ես, որ բոլորը կարող են այդպես ապրել նույն էմոցիան։ Պատկերացնում ես, որ քեզ սրտակից այդքան մարդ կա։ Այդ էտապում, երբ որ ես գրում էի, չես հավատա, բայց ես այդ կադրը տեսել եմ։ Այսինքն ես գում էի, որ մարդիկ ինչ կուզային ամենաբարձր էմոցիաներով գոռան, որ թեթևանան։ Ես այդ պահին դա կգոռայի։ Ու ոչ թե վիրավորական, այլ դա գոռում ես, որ այդ էմոցիան քեզ թողնի։ Ու այդ տարբերակով է գրվել։ Ես երբ որ առաջին անգամ օնեք 5000 հոգի կար Երևան պարկի համերգին, իրենք հավասար գոռում էին այդ տողերը, ես գացի, որ այդ պահին այդ պետք է, նախ առաջինը ինձ, հետո լսարանին։ Առասարակ այն ինչ որ պետք է ով է սկսվում, շատ վատ է, որովհետև վատ է հնչում, պիտի լինի այն ինչ որ քեզ պետք է կամ դուր է գալիս, բայց ես այն դեպքն եմ, որ մարդկանց այդ իրոք պետք էր։ Քանի որ ասած մենք հետաքրքիր ձևով քո երկերի միջոցով խոսում ենք նաև քո կյանքի մասին, տես դու խոսում ես բաժանվելու ու բաց թողնելու մասին, բայց մինչև որոշմանը հասնելը դժվար փուլեր ես անցնում, այսինքն որքան էլ դու այդ քո բոլոր էմոցիաները հանձնես թղթին, միևնույն է, լիարժեք մարդիկ չեն կարող պատկերացնել դու ինչպես այդ բոլոր էմոցիաները ապրեցիր, անցար, մինչև հասար այդ վերջակետին։ Դու իրականում ինչպես հասար վերջակետին քո ճանապարհը։ Որովհետև ես գում եի, որ այն ինչ որ ես ունեմ, իմը չի։ Շատ կարևոր է կյանքի այդ էտապում հասկանալ այն մարդը, որը քո կողքն է, դա իրոք այն մարդն է, որ քեզ պետք է, թե դու լցնում ես քո դատարկությունը դրանով։ Շատ մարդիկ
այդ սխալ են հասկանում։ Ես այդ էտապում, օրինակ, ինչ որ մի ժամանակ, X ժամանակով չեմ խոսում այդ մարդու հետ, որ ինքս իմ մեջ հասկանամ, ես արդյոք ճիշտ մարդ եմ ընտրել, թե կամ այն ինչ որ ես ունեմ այս պահին իմ ներաշխարը, արդյոք ճիշտ մարդու ձեռքերում է, կամ չի վնասվում, կամ չի ոչ մի բան չի քանդում, քանդվում ներսում իմ։ Ու հասկացա, որ խնդիրը բայց այս ապրումները դու պոստֆակտում ես, չէ՞ հասկանում։ Այն իմաստով, որ դու ապրում ես, դու ցավում ես, հետո վերլուծում ես, հասկանում ես, բայց այդ մինչև վերլուծելու կետն եմ ուզում պատմես մեզ։ Խոսաս նաև քո փոքրանալու փուլի, հետո վերածնվելու մասին, որտեղ բոլորս այդ պահը ապրում ենք, բոլորիս կյանքում լինում է, որ մենք փոքրանում ենք, դառնում ենք մի բուրը ու հետո վերածնվում ենք ու այլի սկսում ենք ապրել։ Այդ վերածնվելը մի օրում չի լինում, դա լինում է քայլ առ քայլ, երբ որ դու ուշքի ես գալիս, այսինքն մենք կարող ենք մեկ շաբաթ անդադար էմոցիաների մեջ լինենք, լաց լինենք կամ չգիտեմ, շատ փխրուն լինենք ու խոցելի լինենք, բայց հաջորդ շաբաթ մենք այնքան շքեղ տեսքով ենք դուրս գալիս հասարակության մեջ, որ երբեք ոչ մեկ չի նկատի դու գիշերը ինչ էմոցիաներս ապրել։ Օրինակ իմ դեպքում ես փոքրանում եմ, երբ ես մի բան մարդուն ասում եմ կամ բացատրում եմ ու ինքը ինչ չի հասկանում։ Այդ շատ ավելի տխուր է, որովհետև երբ որ դու մտածում ես, որ դիմացինը քեզ հասկանում է 100%-ով, անգամ դու քեզ չես հասկանում այդքան։ Ու երբ որ դու փոքրանում ես, որովհետև քեզ ինչ որ այն ինչ որ քեզ երջանկացնում է, սկսում են ասել, չէ, մի տեսակ։ Աղջիկների ու կանանց մոտ այդ մեծ խնդիր է, որովհետև մենք մեկ-մեկ այնքան ենք նվիրվում, որ մենք պատրաստենք ամեն ինչի, մենք թողնում ենք ամեն ինչ, ու այդ ամեն ինչը գնում է դեպի անորոշություն։ Աղջիկներից հատուկ մի բան էլ կա, երբ մենք սկզբում ուզում ենք գնալ սիճումների։ Այդ շատ սխալ է։ Դու երբևէ մտածել ես քո կարիերան թողնելու մասին։ Հա, իրականում այդ էտապում դու մտածում ես, որ միակ ելքը դա կարա լինի, բայց ես այնքան ադեկվատ մարդ եմ, ես երբեք չեմ թողնի այն ինչի վրա ես տարիներով աշխատել եմ, այն ինչը ինձ երջանկացնում է ամեն ժոպե։ Ես շատ եմ սիրում այն, ինչ որ այս անում եմ, ու ես վատ բան չեմ անում, ես մարդկանց հետ կիսվում եմ այն էմոցիաներով, որոնցով որ իրանք հետագայում ինչ որ մի կետում կարող է խնդիր լուծեն կամ մենակ չզգան։ Իմի խոսքով ես այն ինչից ես լավ եմ, մարդ երբ որ ծնվում է մի բանից է լավ, դու ունիվերսալ չես կարող ամեն ինչի մեջ փայլել։ Ես ուրիշ գործ երբեք չեմ անի այդ էմոցիայով, ենտուզիազմով, որով ես հենց հիմա անում եմ կամ պատրաստում եմ իմ երգերը, երբեք չեմ անի դա։ Այն մարդը, որ ինձ կսիրի, կսիրի այն ամեն ինչով, ինչ ինձ երջանկացնում է։ Դու հիմա պատրաստ ես նորից սեր ընդունելու, թե այս պահին եմ փուլնա, երբ կենտրոնում դու ես։ Ես չեմ շտապում, ոչ էլ կենտրոնում ես եմ, ավելի շատ այս պահին իմ ներքին հանգստությունն է իմ համար կարևոր։ Ես ուզում եմ խաղաղ լինեմ, ես շատ թեթև ապրող մարդ եմ, մենք շատ ծանրացնում ենք ամեն ինչ, մեկ-մեկ նենց պարզ բաներ կա, նենց մի կաթիլ մեղր ենք սարքում, ու ինձ թվում է այդ մեր ազգային բնավորության գծի մեջ կա, որովհետև շատ քիչ են ադեկվատ ու թեթև ապրող մարդիկ, որոնք որ տվյալ պահին կարող են ադեկվատ լուծում անել էմոցիաները թողնելով մի կողմ։ Ես հիմա վայելում եմ անկեղծ, այն որ գիտես որ բանա, ոնց որ իմ մեջի բոլոր փոքր երեխաներն ու բոլոր հասուն բան աղջիկները վերածնվել են ու նոր Լիլիթ է եկել։ Չգիտեմ, ես հիմա շատ գունավոր եմ ամեն ինչին նայում, այդ այն գույներն է, որ կարող է այդ էտապում այնքան էր խամրել, որ դու մտածում ես, օքեյ, կարող է խնդիրի մեջ է, որ ես դա չեմ տեսնում։ Շատ կարևոր է, որ դիմացին այդ քեզ հասկանա։ Ամենամեծ փոփոխությունը այն, որ դու սկսում ես գնահատել ամեն ինչ ու մեկ այլ աչքով ես նայում, որովհետև ոնց որ երբ որ մարդուն չես թողնում իր սիրած ուտելիքը փորձի, մեկ շաբաթ լինի կամ մի ամիս լինի, ինքը այնքան է կարոտում այդ ուտելիքը, որ մի ամիս հետո երբ որ փորձում է, այդ իր համար երանելի բանը, փոքր դրախտը, նույն վիճակը, այն հարմոնիան, որ ես կորցրել էի, այն սիրուն սպիտակ էմոցիաները, որ ես ունեի իմ մոտ, որովհետև ես կյանքը ընկալում եմ որպես փոքր կինո,
որովհետև եթե իրականությունն այս որպես, ինքը շատ անհետաքրքիր է ու առանց զգույների։ Բայց երբ որ կինոյի նման ամեն կադր քո կյանքի ունես իր սաունդթրեքով, իր չգիտեմ անուններով, կերպարներով, այդ այնքան է թեթևացնում իրականությունը։ Հետ եկավ այն հարմոնիան, որը ես ունեի, երկար ժամանակ կորցրել էի։ Դուք կարող եք հրաժարվել էլեկտրաէներգիայից օգտվելու ավանդական տարբերակից և էներգիան ստանալ արևից, անվճար։ Այնպես որ զանգահարեք Իտալ Սոլար, ծանոթացեք արևային կայաններ ձեռք բերելու պայմաններին ու խնայեք թե բնությունը, թե ձեր գումարները։ Սեպտեմբերի 6-ից 8-ը Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կկայանա Արմենիա Էքսպո ցուցահանդեսը, որին մասնակցում է Liferoom-ի հավատարիմ գործընկերներից մեկը՝ Ital Solar ընկերությունը, որը շատերիդ քաջ ծանոթ է իր պրեմիում դասի արևային վահանակներով։ Ես ձեզ բազմիցս պատմել եմ արևային կայանների տրամաբանությունը, սակայն այս ամենին ավելի մանրամասն ծանոթանալու, Ital Solar-ի պրեմիում դասի վահանակները ձեր աչքով տեսնելու, ոլորտի հետ կապված ձեզ հուզող բոլոր հարցերի պատասխանները գտնելու համար կարող եք այցելել Expo-ին, և Ital Solar-ի աշխատակիցները ձեզ մանրամասն կբացատրեն այս ամենի տրամաբանությունը։ Ital Solar-ի տաղավարը միանգամից աչքի կընկնի, բայց ամեն դեպքում նշեմ համարը AE16A։ Ֆիքսեցիք, չէ՞, անպայման այցելեք Ital Solar-ի բարեհամբույր աշխատակիցները, ձեզ սպասելու են բոլոր հարցերին սպառիչ պատասխաններ տալու համար։ Մենք ձևավորվում ենք իհարկե մանկությունից, բայց մեզ ինչ-որ առումով սկսում ենք գտնել ու ճանաչել ավելի մոտ դեպի պատանեկան տարիները։ Մենք խոսում ենք հիմա քո ներդաշնակությունը գտնելու մասին, վերագտնելու մասին, բայց դա քանի որ ավելի վաղ էր գտել, պատանեկան տարիներին որտեղ ու ինչպես գտար քո հարմոնիան։ Ես հարմոնիա տարբեր տեղերում եմ գտել, ու հետաքրքիրն է, որ այն տեղերում, որտեղ ես չեմ էլ փնտրել, այդ հարմոնիան կարող լինի, չգիտեմ, ընտանիքին երջանկացնել, կարող լինի եղբորս երջանկացնել, կարող լինի նույնիսկ ինքս իմ հետ ժամադրվել, ինձ տանեմ կինո, որովհետև երբ որ դու սկսում ես քեզ ճանաչել, եթե դու քո մասին հոգ չես տանում ու քեզ չես ճանաչում, դու այդ նույն էմոցիաները չես կարող դիմացին տալ, շատ կարևոր բան է, որովհետև դու հետո սկսում ես մեղադրել մարդուն, ինչի չես տալի ինձ այս էմոցիան, բայց դու չես տիրապետում այդ ամեն ինչին։ Այդ եղել է, օրինակ, չգիտեմ, լավ գրականություն կարդալով, փիլիսոփայություն ուսումնասիրելով, ես շատ կինոներ եմ սիրում նայել, որովհետև ինձ թվում է, եթե ես մյուզիքի հետ կապ չունենայի, ես կլինեի կինո ռեժիսոր, չգիտեմ, շատ եմ սիրում, անսահման հետաքրքիր է բոլոր գույները կինոյի մեջ, ու այդպես տարբեր տեղերում եմ գտել, հիմնականում կախված էր տրամադրությունից, ես ինչի կարիք ունեմ, ոնց որ ինքդ քո փոքր եսի հանդեպ հոգատարություն ես անում, ուսումնասիրում ես։ Ես չգիտեմ քեզ երբևէ ասել եմ այդ մասին թե չէ, բայց ես քեզ առաջին անգամ որպես անհատ նկատել եմ քո երգի մեջ մի արտահայտությամբ, մի բան, որը ես անուղակի հաճախ եմ հարցնում բոլոր այն մարդկանց, ովքեր իմ շրջապատում են, ու երբ ինչ-որ մեկին գտնում եմ, ինձ առաջինը այդ հարցի պատասխանն է հետաքրքիր, բայց այսպես ուղիղ երբեք չեմ տալիս։ Մի ամբողջ շատ սիրուն երգից առանձնացրեցի, երբ որ լսեցի, ինչ ես դու փնտրում ես աշխարհում, միանգամից ով այս աղջիկը, ինձ մոտ առաջացավ այդ հարցը, ով այս աղջիկը երկից դուրս։ Հնարավորը շատերին թվա տրիվիալ ինչ-որ բանա, բայց ինձ համար շատ խորը հարցա, ու ամենակարևոր հարցերից մեկնա մարդուն ճանաչելու համար։ Հիմա ինչ ես դու փնտրում ես աշխարհում։ Իրականում ինչ-որ այն կարևոր մնայուն բաները, որ փնտրում եմ, գտել եմ, այդ լինի թե ընտանիքի մեջ, թե ընկերներիս մեջ, շատ է բախտ ես բերել, բայց գլոբալ առումով, երբ որ դու օրինակ քո տեղը գտնում ես քաղաքում, հիշում ես, մենք նաև խոսում ենք այս թեմայով, երբ որ մենք գտնում ենք մեր տեղը քաղաքի ինչ-որ մի անկյունում, ոնց որ սիրտդ ուզի ավելին, ոնց որ մասշտաբները ավելի մեծանա, դու հեռանկարային ավելի ուզում ես աշխարհում քո տեղը գտնես, ու միտքը տենց է, ինչի մասին դու մտածում ես, դու հետագայում հենց դա դառնում ես։ Հիմա ես միտքը ուզում եմ սահուն ծևերով տանեմ դեպի այդ կողմը։ Խոսքը նաև դրսում քո գործունեությունը ծավալելու մասին է։ Բայց չեմ ուզում այստեղից երբեք գնալ, որովհետև հայերենով, երբ որ գրում ես ու քեզ հասկանում են, ոչ մի երկրում
քեզ նույն ձև չեն հասկանալու ոնց որ ստեղ, որովհետև այնքան էմոցիոնալ սիրուն բարեր ունենք հայերենում, որ թեկուզը ջանը ինքը շատ զգայուն բառ է իմ համար։ Դրա համար ոչ մի երկրում քեզ ինչքան մեծանում է երկիրը, այնքան դու ավելի փոքր ես քեզ գում, ու ես շատ կապված եմ այս քաղաքի հետ, ամեն անկյունում ինչ որ հիշողություններ կան, ու ինձ թվում է դրանից է, որ այդ կարոտից հաստատ չեմ գնա ոչ մի տեղ ու մնամ։ Ես ուզում եմ ամբողջ կյանքի ընթացքում հայերեն երգեր գրեմ ու ինչ ապրում եմ այդ էտապով կիսվեմ մարդկանց հետ։ Բայց քո գործունեությունը օրինակ դրսում ինչպես ես տեսնում, որովհետև տես նույն հայերեն գրելը, դու երգչուհի չես, որը կատարում է ուրիշների երգերը, կատարում ես քո երգերը, բայց այստեղ կա նաև լեզվազգացողության հարց, որ գուցե դու որևէ այլ լեզու չզգաս այնպես, ինչպես հայերենն ես զգում, ու որևէ այլ լեզվով քո էմոցիաները չկարողանաս արտահայտել այնպես, ինչպես հայերենով։ Ինչպես ես դու տեսնում քո ճանապարհը։ Ես շատ եմ վախենում այդ էմոցիաներից, որովհետև ես միշտ ասում եմ ընկերների հետ, որ խոսում ենք, ասում եմ, որ մարդը պիտի գրի այն լեզվով, որով որ մարդկանց սիրում է։ Ու ես չեմ պատկերացնում, ես ոնց կգրեմ, ես գրում եմ անգլերեն երգեր, բայց չեմ զգում այդ այնքան, ինչքան որ հայերեն գրելուց։ Մենք պլանավորում ենք օրինակ համերգներ, որ ընտեղի հայության համար կազմակերպենք Միացյալ Նահանգներում տարբեր կետերում, բայց վերադառնալու ակնկալիքով, որովհետև ես երկար չեմ կարող մտարության մեջ մնամ։ Ես մի քիչ փոքր վախեր ունեմ, որ շատ բաներ է փոխվում իմ մեջ, օտարության մեջ ես փոքրանում եմ։ Իսկ ինձ պետք է այդ ազատությունը, որ ես կարողանամ անընդհատ ստեղծեմ այն, ինչ որ ես իրոք ուզում եմ, ու ստիպված չգնամ աշխատեմ ինչ որ միտեղ գումարի դիմաց, ես չեմ կարա տենց երկար մնամ։ Եվ ի վերջո տան զգացողությունը ծնվում է մեզ հետ, ու իհարկե կան մարդիկ, ովքեր կարողանում են օտարության մեջ էլ գտնել տան զգացողությունը, բայց ավելի հաճախ մարդիկ ուղակի իրենց կորցնում են, իրենց զգայական դաշտը դնում են դեռիվ հարցականի տակ, երբ հայտնվում են օտարության մեջ։ Մի երկու տող այդ առումով գրել էի էմոցիա գործի մեջ, գրել էի, որ բայց դու փախել ես երկրից ու հողից, ոնց փախել ես մի օր հարբեցող քո ծնողից, ու հենց այդ էմոցիաներն էր, ես ոչ մեղադրում եմ այդ մարդկանց, որովհետև ոչ մեկս չգիտի, թե իրենք ինչ են ապրել այդ էտապում, միգուցե դա իրենց այդ իրավիճակում փրկվելու վերջին ելքն է, տարբերակն է, իրավունք պետք չի վերապահել այդ ամենը քննարկելու։ Իրականում որևէ մեկը չենք քայլում այդ մարդկանց կոշիկներով, երբ երկրորդը մարդիկ, ովքեր գնում են միևնույն է, իրենք ինչ-որ պահի մնում են օդանավակայանում, ոչ այստեղ, ոչ այնտեղ, ու իրենց համար էլ հեշտ չի այդ հաստատ։ Բայց բաներ կան, որ ես չեմ սիրում, երբ որ մարդիկ հայրենասիրությունից են խոսում, բայց միաժամանակ ես տեսնում եմ իրենք ինչ լավ որ ախանում են տարբեր ակումբներում Ամերիկայի։ Ես չեմ հասկանում այդ մարդկանց։ Լիլիթ, իմ հաղորդման գործընկեր Իմպլանտում ստոմատոլոգիական ու կոսմետոլոգիական կլինիկայի կողմից քեզ նվեր քարտ ունեմ, այնտեղ եւ ստոմատոլոգիական ծառայություններն են մատուցվում ամենաբարձր մակարդակով, եւ կոսմետոլոգիական ծառայությունները, այնպես որ չգիտեմ ինչից կորոշես օգտվել, բայց վստահ եմ, որ շատ գոհու երջանիկ ես այնտեղից դուրս գալու։ Հա, ամեն սիրով։ Պետք էր։ Շատ շնորհակալ եմ ես բոլոր նվերների համար։ Շուրթայի ծավալի մեծացումը ժամանակի ամենապահանջված պրոցեդուրաներից մեկն է, բայց այս պարագայում շատ կարևոր է բժշկի օգտագործած տեխնիկան եւ մասնագիտական որակավորումը։ Ես գտնվում եմ Իմպլանտում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կլինիկայում, որտեղ էսթետիկ միջամտություններն արվում են բժշկուհու կողմից։ Բժշկուհի Ելենա Ադամյանը մեզ կպատմի իր տեխնիկայի մասին։ Ելենա, յուրաքանչյուր մասնագետ ունի իր տեխնիկան։ Ինչ տեխնիկայով եք դուք աշխատում։ Շրթունքի տեխնիկաները շատ տարբեր են լինում եւ այստեղ բժիշկը ինքը անհատապես մոտենալով դիմագծերի առանձնահատկությանը այդպես ընտրում է, ես այդպես եմ աշխատում, սակայն ավելի հաճախ աշխատում եմ տափակ շրթունքների տեխնիկայով, այդպես ավելի բնական են ստացվում շրթունքները եւ բադիկի էֆեկտ կոչվածը այս պարագայում չի լինում։ Դուք հենց բժշկական կրթությունն եք եւ ներարկումներ անելիս օգտվում եք սոնոգրաֆիայի սարքից։ Սա շատ տարածված պրակտիկա չի, բայց ձեր պարագայում պարտադիր է։ Ինչու՞։ Էսթետիկ բժշկությունը նախ եւ առաջ մասնագետի համար պետք է լինի բժշկություն,
նոր հետո էսթետիկա։ Պետք է բժշկական բոլոր նորմերը պահպանվեն մասնագետի կողմից, այսինքն չվնասելու սկզբունքը պետք է առաջնային լինի։ Ինչու եմ օգտագործում ես սոնոգրաֆիկ սարքը, որովհետև սա նախ եւ առաջ տալիս է ապահովագրություն եւ բարդություններից խուսափելու համար լավագույն միջոցն է, որովհետև կարողանում ենք անատոմիան դիտարկել արդեն ներսից, այն ինչ որ անզեն աչքով չի երևում, այս դեպքում մենք կարող ենք տեսնել անոթագրությունը, նյարդաթելերի տեղադրությունը, ինչը որ բնականաբար մեզ տալիս է անվտանգ աշխատելու հնարավորություն։ Էսթետիկ միջամտությունները հիմա շատ տարածված են եւ շարունակաբար խոսվում են մասին, որ դրանք անվտանգ են։ Ամեն դեպքում այս ոլորտում կան ռիսկեր։ Իրականում շատ մեծ ռիսկեր է պարունակում, քանի որ հենց դեմքի անատոմիան իր մեջ ներառում է կարևորագույն անոթներ եւ նյարդաթելեր, բարդություններն էլ անդառնալի կարող են լինել, ընդհուպ միջև կուրացումներ, մաշկի մեռուկացում։ Այս պարագայում որքանով է կարևոր, թե ինչ նյութերով եք աշխատում։ Շատ-շատ կարևոր են նյութերը, որովհետեւ բարձրորակ նյութերը սովորաբար բարդություններ չեն տալիս, ալերգիկ ռեակցիաներ չեն տալիս, իսկ մեր շուկայում, քանի որ շատ են մատչելի նյութերը եւ իրենք որակապես հաստատ զիջում են պրեմիում կարգի ֆիլերներից, դրա համար բարդություններն էլ սովորաբար շատ են լինում։ Հենց առաջինը հենց լինում է ալերգիկ ռեակցիաներ, ֆիլերի միգրացիա է շատ հաճախ լինում, չնայած ֆիլերի միգրացիան կարող է նաեւ լինել ոչ ճիշտ ներարկման պատճառով, սակայն ֆիլերներն էլ կարող են ճիշտ ջերմային պահպանման մեջ չգտնվեն եւ որն էլ կարող է բերել հենց միգրացիաների։ Շուկայում գների շատ մեծ տատանում կա, զարմանալի էժանից զարմանալի թանկ, իրականում սա ֆիլերների արժեքով է պայմանավորված, թե այսպես ասած մասնագետի գինն է։ Եվ մասնագետի եւ ֆիլերի, մենք շատ հաճախ տեսնում ենք, որ նույն ֆիլերը տարբեր ընկերություններ տարբեր գնային սանդղակներ են առաջարկում, սակայն այստեղ պետք է անպայման ուշադրություն դարձնենք արդյոք տվյալ ֆիրման ինքը պաշտոնական ներգրող է թե ոչ, եւ բնականաբար երբ որ ինքը լինում է պաշտոնական ներգրող, այսինքն գործարանից ձեռք բերող ֆիրմա է լինում, ինքը այստեղ մաքսային կետերում անց է կացնում եւ ֆիլերը միանշանակ իր գինը բարձրացնում է։ Իսկ այն ընկերությունները, որոնք ներկայանում են որպես ընկերություն եւ մատուցում են մեզ, հա, բերում են ֆիլերները, իրենք բնականաբար ոչ օրինական ճանապարհով են բերում եւ իմ ասածը հենց նրան մեկանում, որ ֆիլերները ոչ ճիշտ ջերմային պայմաններում են գտնվում եւ դրանում կարող են կորցնել իրենց մոլեկուլյար զանգվածը, հա, իրենց մոլեկուլյար կառուցվածքը, ինչն էլ կարող է հետագայում ազդել պրոցեդուրայի վրա։ Առաջնայինը հենց ֆիլերի արժեքը դրանից է կախված եւ իհարկե մասնագետը, թե որքան որ շատ վերապատրաստում անցած է լինում մասնագետը եւ ավելի գրագետ է աշխատում, միանշանակ ոչ մասնագետից հենց իր այսպես կարևորություն դրանում է գանում, որ հենց ոչ մասնագետից տարբերվում է նրանում, որ իր գնային սանդղակը մի փոքր ավելի բարձր է լինում։ Իսկ նույն ֆիլերը կարող է տարբեր մասնագետների ձեռքին տարբեր արդյունավետություն ունենալ։ Այո, միանշանակ։ Այստեղ միայն ֆիլերի որակապես լավ լինելու մասին չի խոսքը, այստեղ նաև մասնագետի լավ լինելու մասին է խոսքը։ Ես իհարկե մասնագետ ասելով նկատի ունեմ բժիշկ մասնագետներին, այլ ոչ թե 3-ամսյա կամ 6-ամսյա կուրս անցած մասնագետներին, ովքեր իրենց կարողանում են, հա, համարել բժիշկներ։ Ելենա, դուք հաճախ վերապատրաստում եք անցնում արտերկրում, սրան հակառակ շատերը գերադասում են գալ Հայաստան ներարկումներ անելու համար, որովհետև Հայաստանում ոլորտը բավականին զարգացել է, չնայած մի շարք բացթողումներին նաև։ Ինչն է պատճառը, որ դուք ամեն դեպքում գերադասում եք վերապատրաստումը անցնել արտերկրում։ Մասնագետը ինքը ընտրության իհարկե հնարավորություն ունի վերապատրաստվել դրսում, հենց տվյալ մասնագետից, ով հեղինակն է տվյալ տեխնիկայի, հա, եւ ուղղակի վերապատրաստվել այն մասնագետի մոտ, ով վերապատրաստումը անցել է տվյալ մասնագետի մոտ։ Այստեղ գնային սանդղակի բնականաբար փոփոխություն էլ կա, երբ դու վերցնում ես հենց հեղինակից, բնականաբար շատ ավելին ես վճարում, այստեղ մի փոքր հնարավորության սահմաններ էլ պետք է հաշվի առնենք, բայց երբ որ դու վերցնում ես հենց տվյալ մասնագետից, քո գիտելիքը այդ պարագայում շատ ավելի արժեքավոր է լինում։ Ինչ առանձնահատկություններ ունի ձեր տեխնիկան։ Իմ տեխնիկայի առանձնահատկությունը հենց կանում է նրանում, որ երբ ես Մոսկվայում սովորեցի տափակ շրթունքները, մի փոքր
վերամշակում եմ կատարել, հաշվի առնելով արդեն մեր հայկական ֆենոտիպը, քանի որ իրենք իրենց երկրին բնորոշ ֆենոտիպն են հաշվի առնում եւ այդպես են ստեղծում տեխնիկան։ Բայց օրինակ նույն տափակ շրթունքը, որը որ սլավոնական ազգի աղջիկներին կարող ենք ներարկել, նույն էֆեկտը հայերի պարագայում կարող է շատ վուլգար դիտվել, որովհետեւ այստեղ պայմանը պետք է հաշվի առնեն, հա, քթի կառուցվածքը, որտեւ սլավոնական ազգի աղջիկները շատ ավելի քիթը դեպի ցից է լինում, հա, դեպի վեր ցցված է լինում։ Իրենք ավելի բաց մաշկով են, ավելի բաց աչքերով են, այսինքն իրենց դիմագծերը այդքան ցայտուն չեն։ Դրա համար շրթունքները իրենց պարագայում, երբ որ ցայտուն են ներարկում, ավելի գեղեցիկ է ստացվում։ Մեր հայկական ֆենոտիպը մի փոքր այլ է, մենք ավելի դոմինանտ ենք, ավելի մուգ մաշկ ունենք, հա, ավելի խիտ հոնքեր ունենք, ավելի արտահայտիչ աչքեր ունենք եւ ել չեմ ասում մեր հայկական քիթը, որը շատ ավելի կախ է, քան սլավոնական ազգի աղջիկների, հետեւաբար շրթունքը պետք է համապայման հաշվի առնես բարձրացնելիս, որ հանկարծ չկպնի քթին, հա, այսինքն վուլգարության սահմանը չհատենք։ Ես այդպես եմ իմ տեխնիկան մշակել, հաշվի առնելով մեր հայկական ֆենոտիպը։ Շատ սիրում եմ բնականին մոտ աշխատել, բոլորիս հայտնի է, հայերը գալիս են եւ առաջին ինչ են ասում, որ ամուսինը չնկատի, հարևանը չնկատի, այսինքն անկախ ամեն ինչից այդպես ձևավորվում է, որպեսզի ավելի բնական փորձեմ աշխատել, որպեսզի հարևանները չնկատեն, եւ այդպես էլ ձևավորվում է տեխնիկան։ Էսթետիկ միջամտություններից օգտվելիս մի մոռացեք ձեր առողջության մասին, սա առաջնայինն է։ Դու մի բան ասացիր, ինչ փնտրում էի մեծ մասամբ գտել եմ, որոնք են քո գտած կետերը։ Հա, իրականում այն ինչ որ գտել եմ, իմ կարծիքով այդ իմ համար մնայուն է։ Այդ կլինի թե ընտանիքի հարցում, թե ընկերների, թե նույնիսկ աշխատանքի հարցում, ես այնքան բախտավոր եմ ինձ համարում։ Ես գտել եմ այն աշխատանքը, որով ես երջանկանում եմ։ Ես 24/7 չեմ աշխատում ստիպված ինչ-որ մի տեղ, բայց հիանում եմ այդ մարդկանց հանդուրժողականությամբ, թե իրենք ոնց կարող են այդքան աշխատել։ Իմ բախտը բերել է, որ մեր իրականության մեջ ես անում այն ինչ-որ սիրում եմ, այն ինչ-որ շատ քիչ մարդիկ են անում աշխատանքի առումով։ Գտել եմ այն ընկերներին, որոնք իրոք նվիրված են ու անշահախնդիր են ամենակարևորը այս ոլորտում, այնքան կարևոր է այդ ամեն ինչը։ Դու ամեն մի դետալ զգում ես, այդ ամեն մի ֆեյք բար, կոմենտ, ժպի, ամեն ինչ երևում է։ Ու ես այնքան եմ ուրախանում, երբ որ իրոք ռեալ իրական մարդկանց եմ գտնում, որ իրենց ոչ մի բան ինձանից պետք չի։ Իրանք չեն ուզում քեզանից պոկեն տանեն, այն ինչ որ կարող են։ Իրանք հակառակը եկել են, որ մնան ու կիսեն քո հետ, քո համ լավ, համ վատ էտապները կյանքի։ Այդ շատ պետք է գնահատել։ Դու խոսում ես, ես գուցե ճիշտ, գուցե սխալ ասոցիացիան իմ մտքում տարա 3-3-ի տղաների հետ նաև։ Հա, այստեղ մի կարևոր բան կա, հա, բացի այն, որ քո առաջին երկերը, առաջին հիթերը հենց 3-3-ի հետ էր, վերջին շրջանում շատերի քննարկման կենտրոնում աղջիկ չղջիկ երգի cover տարբերակն է, որը իրականում ես նաև 3-3-ի վաղեմի երկրպագուներից եմ ու իրենց համերգներին գնում էի դեռ այն ժամանակ, երբ իրենք այդքան massայական չէին, ու աղջիկ չղջիկ երգը ես միայն վերջերս տեսա, որ իրենց մոտ շատ ավելի քիչ դիտումներ ունի, քան քեզ մոտ, ու անկեղծ ասած զարմացա, որովհետև ես երկու դիտումներով չեմ չափել, միշտ եղել եմ համերգներին, իմ միջավայրում էլի մարդիկ եղել են, որոնք ինձ հետ կիսել են այդ երկի էմոցիաները, ու ինձ թվացել է, որ դա բացարձակ հիթ է։ Հարցազրույցին պատրաստվելուց առաջ նայեցի, թե իրենց մոտ որքան դիտում ունի, քեզ մոտ որքան դիտում, տեսա, որ դու գերազանցել ես իրենց դիտումները։ Այստեղ կամ մի կողմից եմ, որ 3-3-ի տղաները, թեպետ դա մի քանի հոգու պրոյեկտն է, բայց նույն մի քանի հոգու անդամները մի կողմից քեզ շատ մեծ աջակցություն են ցույց տալիս, մյուս կողմից մարդկանց համար գուցե զարմանալի թվա, հա, որ մասնագիտական խանդ չի լինում, բայց գիտեմ, որ իրենց կողմից շատ մեծ աջակցություն է եղել։ Այ կպատմես, ինչպես ընդունեցին իրենք cover անելու քո տարբերակը, ու այն, որ դիտումներով եկար իրենց անցար 3 ամսում։ Ես էլ իրականում դիտումներով չեմ դիտարկում կամ կարծիքս փոխում երկի հետ կապված, որովհետև իրենք անսահման տաղանդավոր մարդիկ են, բայց առաջին հերթին իրենք շատ լավ մարդ տեսակ են,
Ու երևի դրանից է, որովհետև adekvat մարդիկ են, իրենք ուրախանում են, երբ որ նոր սերնդի ինչ որ արտիստ եւ գնահատում է իրենց երգը եւ նաեւ ես կոպիտ ասած այդ երգը չեմ աղավաղել կարևորը, որովհետև ամենամեծ վախը այն է, երբ որ դու շատ սիրված երգ ես քավերանում, վախն է նա, որ հանկարծ չփչացնես այդ էմոցիաները մարդկանց, որը որ եղել է 10 տարի առաջ, ու դրանք լրիվ տարբերվում են հիմիկվա էմոցիաներից։ Բայց շատ լավ են արձագանքել, որովհետև Չիլը, Ֆելոն, տղերքը շատ դիմացին ուրախությամբ, նաև երջանկացող մարդիկ են, որովհետև ես նույնպես ուրախանայի։ Ու այդ այնպես է ստացվում, որ ես ինձ համերգի օրը դե մի փոքր հատված գցում էի Instagram, ու քանի որ ինքը սկսեց տարածվել ու ոչ միայն Հայաստանում, SNG, Ռուսաստան, տարբեր տեղերում երկը տարածվել է, այսինքն Ռուսաստանի հայեր, Ռուսաստանի խայեր, իրենք նույնպես լսել են երկը։ Բայց այն առումով այդ խանդ նախանց մեր մեջ չկա։ Մենք ես ուրախանում եմ իրենց հաջողություններով ու իրենք էլ նույնը անում են իմ հանդեպ, որովհետև ես միշտ նաև շնորհակալ եմ տղերքին, իրենք ամեն կերպ են աջակցում ինձ։ Ու շատ քիչ ավակ սերնդի արտիստներ կան, որ այդ նվիրվածությամբ կանային։ Իտեպ ես նկատել եմ, որ կան երգիչներ, որոնք շատ խանդով են վերաբերվում քավերներին, առավել եւս երբ դա լավն է լինում։ Իհարկե երբեմն լինում է, որ երգիչը սայրանում է, որ երգը գուցե կատարել են այնպես, ինչպես ինքը չի զգացել դա գրելիս կամ չի ցանկացել, բայց շատ դեպքերում, հատկապես երբ երգը այլ կատարմամբ ունենում է հաջողություն, ձևավորվում է խանդ, նեգատիվ վերաբերմունք։ Ես գիտեմ, որ դու էլ քո ոչ բոլոր քավերներին ես սիրով վերաբերվում։ Արդյոք դու ինքդ պատրաստ կլինեիր ընդունելու նման քավեր, որը գուցե շատ ավելի հանրային ու մասսայական դառնա։ Որ մոտավոր պատկերացնեք, ինչքան adekvat ու լավն են տղերքը, չի անգամ ասում է, բանը, 3000 ինչի՞ չես քավերանում, դա էլ լավ կգնա։ Այսինքն պատկերացնում եք մարդը ինչքան լիքն է ու սիրտը բաց է, որովհետև իրոք շատ քիչ են։ Ես չգիտեմ այդ տարիքում ես ոնց կարձագանքեմ, եթե այդպիսի դեպք լինի, բայց ամենայն հավանականությամբ, քանի որ ես adekvat մարդ եմ, ես կուրախանամ ու նաև կաջակցեմ այդ այն արտիստին, որը որ փորձել է իր կերպ ներկայացնել, որովհետև դա էլ է եւ ժամանակատար, այդ մարդը էներգիա ծախսում, այդ մարդը բանը, չգիտեմ, սպասումով լիքն է, թե արտիստը ոնց կարձագանքի իր այդ ջորեմիքս տարբերակին կամ փոփոխությանը։ Այստեղ իհարկե մի տարբերություն կա, որքան էլ տղաների համերգին առ այսօր բոլորը աղջիկ-ճուղջիկ իրենց հավասար երգում են, ամեն դեպքում տարիներ անցավ, երգը իր կյանքը իրենց կատարմամբ ապրեց եւ հիմա ինչ որ արմով վերածնվեց քո կատարմամբ։ Քո դեպքում, երբ քո երգերը քավեր են անում հենց այն փուլում, երբ քո կատարմամբ դեռ ապրում է, այս դեպքում քո մեջ ինչ որ խանդ կամ հաջողություն առաջանում է, եթե անկեղծ շատ ոչ թե նախանց, այլ երբ որ օրինակ լուրջ չեմ վերաբերվում երգին, այդ պահին ինչ որ միտեղ կարող է սիրտը ցավա, բայց խանդ ու նախանց չեմ ապրում, որովհետև նախ ուրախալի այն փաստը, որ մարդիկ ռաբիզից զատ հիմա փորձում են արդեն որակով երգերը քավերանել, ու դա շատ շատ լավ էտապ է։ Մեր սերունդը այնքան տաղանդավոր մարդկանց կարիք ունի, ու հեսա գալու են մեզ փոխարինողները, էլ ավելի տաղանդավոր են լինելու, քան մենք։ Ու ինձ այդ ուրախացումը, որովհետև երբ որ ոլորտում կա կոնկուրենցիա, դու ավելի ես զարգանում, ծաղկում, այդ ավելի սիրուն շրջանա քեզ տալիս, բայց նախանց չէ, ես սիրում եմ, երբ որ եւ իմ երկնեն գնահատում եւ փորձում են իրենց կերպ մատուցել, որովհետեւ էտել այդ մարդու էմոցիան է, ու ինքը շատ նուրբ աշխատում է դրա վրա, որ դու գնահատես։ Ես միշտ կամ կոմենթ եմ գրում, կամ լայքում եմ, կամ իմ մեջում ստորի եմ դնում, որովհետեւ այդ կարող է այդ իրենց համար այդ փոքր քայլը ամբողջ օրը փոխի, չգիտեմ, իմ մոտ փոխում է այդ, դրա համար ես նույնն անում։ Հիմա գանք Միշոյի հետ զուգերքին։ Վայ, ոնց եմ սպասում այդ հարցերին, անկեղծ։ Ես մի քանի օր առաջ նստած էի Ապովյան փողոցի սրճարաններից մեկում, երևի թե անցնող ամեն երրորդ, չորրորդ մեքենայից երգներ հնչում։ Իհարկե այստեղ մի կողմից կա գործոնը, որ մարդիկ կարոտել են Միշոյին։ Շատ մարդիկ ունեն Միշոյի
առավելապես ներկայիս մտածողության կարիքը, որովհետև իր դեպքում էլ տարիների ընթացքում շատ մեծ տրանսֆորմացիա կա։ Եվ երկրորդ դեպքում մենք հասկանում ենք, որ կարող էր երգը նաև մնալ ստվերում։ Ես գիտեմ, որ դու մեծ սրտի թրթիրով էիր սպասում ես երգին, ինչ տվեց այն քեզ։ Շատ։ Նախ երգը իրականում պիտի լիներ իմ հեղինակային գործը։ Հետո ինչ որ մի этаպում ես գում եմ, որ Միշայի ձայնը ու միտքը պակասում է այս երգին։ Մենք նույնիսկ քննարկումներ ենք ունեցել, որ Չիլան էր ուզում ես երգը։ Ես երբ որ առաջին անգամ դրեցի ինքը, լսեց, ասում է, կարող է իրար հետ ֆիթ անենք, ասում եմ, այստեղ ինչ որ մի հատ ուրիշ գույն է պետք ու պետք է կարոտած այդ մարդու դեմքն է պետք, ու Միշին իրոք շատ են կարոտում։ Ինքը մոտ ապագայում գալու է ու հաստատ լավ բաներ են սպասվում, չակերտներ չեմ կարա բացան, որովհետև դա լրիվ իր անձնական սոլո կոպիտ ասած զրույցն է լինելու, բայց այն երանգը, որ Միշան տվեց այս երգին, ես այնքան նախ չէի սպասում, որովհետև ոչ թե այն առումով, որ կարող է ես նոր սերնդի արտիստ եմ կամ չգիտեմ, այլ պատասխանատու գործ է, դու անում ես մի մարդու հետ, որ ինքը իմ կարծիքով հիփ-հոփ սֆերայում ամենա խորը մտածող, փիլիսոփայող ու նաև կրթող արտիստներից մեկն է իմ համար, շատ բարձր տեղում է, բայց չես սպասում, որ ֆիթ կլինի, որովհետև ես ուղղակի երկը իմ կտորներով ուղարկել էի ու մի քանի օր հետո, մի քանի շաբաթ կներեք, Միշոն գրում է, որ ես այդ տեքստը արդեն գրել եմ։ Ու իմ մոտ արդեն սկսվում է այդ պրոցեսը, վայ ոնց ենք անելու, վայ ինչ ենք անելու, ու մենք կազմակերպում ենք Դիանայի գլխավորությամբ, իմ պրոդյուսերի, կազմակերպում ենք նկարահանումները եւ Հայաստանի Հանրապետության տարածքում եւ Միացյալ Նահանգներում, Միշան ընտեղ ենք նկարում, ինձ էստեղ, բայց էստեղ շատ փոքր ինֆո, որ երկը նախապես ինչ որ մեկը ստուդիայում սկսում է տարածել, երկի կիսատ բարերով տարբերակը, որտեղ ես դժը բարեր չէի գրել։ Ու ես, չգիտեմ, փողոցով անցնում եմ, ինչ որ ռենդը մեքենայից լսվում է բարձր այդ երգը, որը որ պատրաստ չի։ Այդ շատ մեծ բանը, վատ ստրես է արտիստի համար, որովհետև պատկերացրու դու մի քանի օր սյոմիչնի պլաշատկայում փորձում ես այդ երգը ստեղծել, վերջնական տեսքի բերել ու քաղաքում արդեն մի քանի 100,000 հոգի լսում էին։ Բայց ես ուրախ եմ, որ այդ երգը հաջողության անցել, որ հասել, որովհետև այստեղ շատ մեծ ու շատ կարևոր է Միշայի գործոնը։ Նախ կարևոր է, որովհետև մարդիկ 3-4 տարի Միշային չէին տեսել, սա մեկ։ Իր վերջին տեսավորը Բաքում, դա եղել է երևի ծառը, որը ստվերում նկարած սև ու սպիտակ ֆոնի վրա։ Այդ կարոտն է, այդ պակասն է, այդ կարող է թվա դաժը, որ ամենասկզբում այդ երգը չի սիրվելու, որովհետև ինքը ավելի շատ վիճակի ու այդ պահի մասին է, որովհետև դու իրեն չես կարող մի անգամից հասկանալ, ինքը մի քանի անգամ պիտի կարդացվի։ Իմիջելուց ես էլ զարմացա, որ այս երգը այդքան տարածելիություն գտավ, որովհետև ոչ թե թերագնահատում է, ինձ համար շատ սիրուն երգեր, բայց օրինակ ինձ համար շատ-շատ սիրուն երգեր կան, որոնք միայն իմ տարածքում են մնում, հա, այդպես որ բոլորը կհասկանան, բոլորը կլսեն ու հատկապես քո կատարողականի մեջ կա մի նուրբ նյուանս, օրինակ աղջիկ չղջիկը, երբ որ հիթ դարձավ, դու այնտեղ քո մելիզները այդքան չես կիրառում, որքան էստեղ։ Քեզ երբեմն մեղադրում են, որ դու բարերը այնպես ես կատարում, որ այդպես միանգամից հասկանալի չի լինում, ու քանի որ էստեղ քո մելիզները ավելի շատ կային, դա ոչ բոլորի ականջին է հասանելի լինում, չասեմ հաճելի, բայց հասանելի ոչ բոլորին է լինում։ Դու ինչ որ առումով ունեիր այդ մտավախությունը, որ բա ո՞ր չգնար։ Ես ուզում եի ուղղակի սիրուն ու մնայուն գործ ունենա իր հետ, ու շատ ավելի ուրախությունը մեծա, երբ որ դա տարածվում է, բայց կատարողականության հետ կապված, օրինակ այնտեղ կան օպերնի կտորներ, թեկուզ մենք նաև օգտագործել ենք Կոմիտասի կռունկը մի հատվածում, կամ այն սկզբի հատվածները, այդ բոլոր մեղեդիները գալիս են այդ պահը ավելի ընդգծելու համար, որովհետև
ուրիշ տպավորությունը, երբ որ դու աչքերը փակես, այս երկը լսում ու շատ բարձր ու չգիտեմ, այնտեղ որտեղ ավելի մեծ տարածություն կամ դիմացով կամ ավազը, ինքը ավելի շատ այդ ներքին խաղաղության ու այդ թեթևության մասին է, որովհետև ամեն ինչ այնքան ծանր է, որ ինչ որ մի կետում այդ երկը կարա փրկի ու թեթևացնի ավելի։ Բայց մտավախություն չեմ ունեցել, որովհետև իրականում այս երկը բարերի մասին չի հենց։ Մեր խնդիրը երկ գրելն է, թե ոնց մարդիկ կընդունեն այդ կամ կհասկանան։ Դա ինդիվիդուալ է, ես երբեք չեմ մեղադրի ասեմ Ամալյան ինչու այս երկը սենց ընդունեց, որովհետև այդ քո ու քո ներսի հարցերն են, ես կապ չունեմ դրա հետ։ Իմ խնդիրը ստեղծելն է։ Լիլի Տիմիջալոց, երբ որ դու խոսեցիր Միշոյին երկուղարկելու մասին, այսպես շատ թրթիր ու անսպասելիություն կար, երբ որ Միշոն արդեն պատրաստի ասել էր, որ ինքը իր հատվածը գրել է։ Դու ինչ որ առումով մերժման կամ հետաձգելու մտավախություններ ունեիր։ Հա, բայց ավելի շատ ես ուզում եի արդարացնել ամեն ինչ, այսինքն եթե նույնիսկ պատասխանատվություն կա, որ մենք ֆիթ անենք, ես ուզում եի, որ դա անեմ ամեն կերպ ուժերից ներածին չափով ու արդարացնեի այդ մարդու սպասելիքները, որովհետև ես շատ մեծ պատասխանատվություն եմ զգում, երբ որ նույնը Չիլիայի հետ կապված, ես շատ մեծ պատասխանատվություն եմ զգում այդ ամենին անդրադառնալուց, ու իմ համար կարևոր էր, որ դա լինի որակով, դա լինի մնայուն, դա լինի չլինի թերի ու կիսատ բրատ։ Ես շատ խնամքով եմ այդ ամենին մոտենում, ոնց որ, չգիտեմ, դարակդ ոնց ես դասավորում։ Ես շատ խնամքով եմ այդ երկերը դասավորում, նենց որ հետո լսեմ, ասեմ, օքեյ, ես ամեն ինչ, ինչ որ պետք էր կարողացել եմ անեմ։ Ֆուլ նվիրվում եմ այդ երկին ու այդ էմոցիային։ Լիլիթ, մենք հիմնականում խոսեցինք 3x3-ի մի քանի հոգու անդամների ընդունելության մասին, բայց ավակ սերունդը ընդհանուր առմամբ ինչ դրամադրվածություն ունի ձեր հանդեպ, ինչ ես զգում։ Հիմա պիտի ճիշտ ասեմ, թե խապ։ Չէ, իրականում տարբեր, կան որ շատ-շատ են աջակցում։ Ես դրամադրվածություն չունեմ իրենց հանդեպ, որովհետև յուրաքանչյուր արտիստի գործը հարգում եմ, սիրում եմ ու պետք եղած տեղը մեծարում եմ իրենց աշխատանքը, բայց ես չգիտեմ, ես այդ տարիքում ոնց կարծագանք եմ նոր սերնդին, բայց հավանաբար շատ ընկերք աջակցեմ, որովհետև երբ ես էի սկսում, այդ այնքան կարևոր, բայց նուրբ թելը, երբ որ նոր արտիստ է գալիս ու իրեն աջակցում են իր սրտե, շատ սրտաբաց են ընդունում, դու արդեն սկսում ես ավելի վստահանել քայլերը, դու ավելի ապահով ես քեզ գում, մեր ոլորտը շատ բարդ է, որովհետև ամեն օր գալիս են նոր ինչ-որ մի դեմք։ Դու ինձ անֆալոների մասին պատմի։ Չգիտեմ, իրականում կան արտիստներ, որոնց ես սիրում եմ շատ, բայց ինչ-որ մի էտապում սկսում են անֆոլո անել քեզ։ Ես դա չեմ հասկանում։ Երբ որ դու սկսեցիր հիթեր թողարկել, այդ ժամանակ սկսեցին անֆալոները ավելի ավակսեր են դիա։ Չէ, իրականում։ Որովհետև չեմ մտել իրենց այդ ժամանակներն երբեն ինձ անֆոլո անում։ Բայց նկատել ես, որ քեզ անֆոլո անում։ Նկատել եմ, որովհետև ես սովորականի նման իրենց հետևում եմ, հետո մտնում տեսնում եմ ովքեր են քեզ անֆոլո արել։ Չեմ ասի երբեք, ես այդ արտիստներին շատ սիրում եմ, չեմ ասի։ Այդ եւ որպես հարգանք իրենց արվեստի հանդեպ եւ որպես հարգանք իրենց մարդկային տեսակի։ Ես չգիտեմ ինչա իրենց մեջ կատարվում, բայց դա լա նորմալ է։ Վերջին 2 տարում դու նիհարել ես մոտ 12 կիլոգրամ։ Դա քո հոգեվիճակի արդյունքն էր, թե մարզվել, սնդակար։ Դա իրականում եւ հոգեվիճակի արդյունքն է, որովհետեւ մենք ամբողջ ընտանիքով էինք այդ էտապում, բայց պատկերացրու դու 2-3 ամսվա ընթացքում պլյուս 12 կիլոգրամ։ Ես սկսել եմ սնդակարգը ուղղել, մարզվել, լող, սպորտ, ամեն ինչ ներառել եմ իմ առօրյայում, որովհետև նախ երկչու դեպքում դա դիսկոմֆորտ է, որովհետև դա ուղիղ կապ ունի սրտի աշխատանքի ու շնչառականի հետ, որովհետև իմ ոլորտը արդեն ինքնին իմ մասին հոգատանում, ասում է լավ բաներ կեր, ֆաստֆուդ շատ մի օգտագործի,
մարզվի, շնչառությանը թեթևի, լողի գնա, չգիտեմ, շատ հոգատար ոլորտ է իմ ոլորտը, բայց այդ անկախ ինձանից է այդպես ստացվել ու ես սկսում եմ ուղղակի հետևել, թե ինչ եմ ուտում, ինչքան եմ օգտագործում այդ կալորիաները, ինչին եմ հակված, երբ կարող եմ չաղանալ, երբ կարող եմ նիհարել, ու այս պահին ես ամեն ինչ կարող եմ օրինակ ուտել, բայց չգիրանալ, ինձ թվում է դա ավելի շատ մտքից է գալիս, որովհետև այդ հոգեբանական այդ բոլոր վատ մտքերը ու էտապները շատ ավելի են գիրացնում մարդուն, քան հենց պրոդուկտները։ Այսինքն դու հոգեբանական դժվար փուլում գիրացար։ Թե հա, դանև ուղիղ կապ ուներ, թե ընտանիքի հետ իմ, թե մեր այդ էտապը, որ եղբորս հետ կապված ապրեցինք, որովհետև ոչ մեկը պատրաստ չէր դրան, օրգանիզմը չի հարցնում դու երբ ինչ ես գում, բայց մեր հասարակությունը շատ բուլինգ է անում, թեթև գիրուկ մարդկանց։ Ես միշտ օրինակ ինչքան ընկերներ ունեմ, ես իրենց բացատրում եմ, որ դու կոլոտ չեք, դու կոմպակտ եք, որովհետև այդ կոմպլեքսները հենց այդտեղից է սկսվում։ Ես շատ սիրում եմ այն մարմինը, որը ես ունեմ, դու նույն շատ սիրուն մարմնի մեջ ես, այսինքն միչև դու այդ պահին չզգաս, որ դու ներդաշնակ ես, դու կոմֆորտ ես քեզ գում, ինձ չի խանգարում այդ ավելորդ, չգիտեմ, դա նրանից չի, որ ես չեմ խնամում ինձ, դա նրանից է, որ ես կոմֆորտ եմ իմ հետ։ Իմ միջալոց իմ ասոցիացիայի մասին ասեմ, ինձ համար դու ես բոդի պոզիտիվը մի քիչ այլ կերպ եմ ընկալում, կարծում եմ, թե բոդի պոզիտիվի ճարտագովները եւս խոսում են շատ խնամքի մասին, ու ինձ համար բոդի պոզիտիվը դա ընկալել քեզ այնպիսին, ինչպիսին դու կաս, խնամել քեզ եւ ցույց տալ ամենասիրուն կողմով, ոչ թե ձևական ցույց տալ, ոչ թե ֆոտոշոփով ցույց տալ, այլ բնական, բայց երբ որ դու քեզ գեղեցիկ ես տեսնում, դու քեզ գեղեցիկ ես մատուցում, երբ որ հայելու մեջ դու քեզ տգեղ ես տեսնում, դու քեզ տգեղ ես մատուցում, եւ կապ չունի օբյեկտիվ պայմանները, հա, չգիտեմ, քո քիթը մի քիչ մեծա թե փոքր է, քո շրթունքները մի քիչ մեծ են թե փոքր են, դու հայելու մեջ քեզ ինչպիսին ընկալում ես, այդպիսին էլ մատուցում ես, ու ինձ համար բոդի պոզիտիվը հենց այդտեղ է, ու ես տեսնում եմ, որ դու քեզ սիրուն ես ընկալում ու սիրուն ես մատուցում, ու այդ երևի թե քո ամենասիրուն կետերից մեկն է։ Նայելով քեզ, ես տեսնում եմ, թե դու հայլու մեջ ում ես տեսնում։ Նախ շատ շնորհակալ եմ սիրուն բառերի համար։ Գիտես ինչն է կարևոր, նաև բոդի պոզիտիվից զատ մենք ուղղակի սովոր ենք, որ եթե դու օրինակ բեմի մարդ ես, դու պիտի լինես իդեալական 90-60-90։ Եթե, չգիտեմ, կամ ոչ մեկը չի որոշել ու դրել այդ օրենքները, ախր մենք ենք այդ օրենքները ստեղծում։ Իրականում դու կարող ես նայել 90-60-90 չափանիշներին համապատասխանող մարդու, հասակնել, չգիտեմ, այդ դեպքում 1.70-ն է լավ, 1.80-ն է լավ, ինչքան որ պետք է այդքան լինի, բայց միևնույն է իրեն չընկալես։ Գեղեցկությունը առաջին հերթին հոգեբանություն է, ու այ այդտեղ է թաքնված բոլոր գաղտնիքները, ոչ 90-60-90-ի, ոչ ինչ-որ հասարակական ինչ-որ ստանդարտների մեջ, դա հոգեբանություն է։ Որովհետև մեկ-մեկ մենք այնքան վատ արտահայտություններ ենք անում, որ դա կոմպլեքսներ է տալիս դիմացինին, կամ ինչ ասելու բան, այս ոնց ես չաղացել, կամ ես ոնց ես նիհարել, մի այդ դա մարդու պրոբլեմը չի, դուք ինչի՞ եք բարդում այդ կոմպլեքսները, եթե մարդ իրեն լավ ազգում։ Ես ուզում եմ, որ մարդիկ ինքնավստահ լինեն, որովհետև այդ չամի չհամովությունը դա նրանում է, որ առաջինը դու ինքդ քեզ ես սիրում ու գնահատում այդ մարմնում, ու դու, չգիտեմ, կարող ես երկրորդը այդ պահին չի կարա լինի, դու պիտի իրոք գնահատես։ Ընդ որում, տես, դու եկավ պահ, երբ հասկացար, որ դու ուզում ես նիհարել, այդ դա էլ, երբ դու ինքդ քեզ սիրելով ես նիհարում, դու շատ ավելի ճիշտ արդյունքի ես հասնում, ու շատ կարևոր է հոգեբանական ճիշտ մոտեցումը նաև նիհարելու փուլում, որովհետև նիհարելու շրջանկավորը, որ տանջանքա, ու նիհարելու շրջանկա, որը պայծառություն է քեզ բերում։ Մեկ էլ գիտես ինչն եմ շատ զգացել, այն որ սննդաբաններ կան, որոնք լայքեր են հավաքում, չգիտեմ, փոքր երեխաների, գեր երեխաների կամ մի քիչ լիքոտ երեխաների հաշվին, դա օքեյ չի։ Երբ որ դու փորձում ես պրոդուկտը ծախել կամ քո
փաթեթը վաճառել այդ հիմունքով, դու իրավունք չունես երեխաներին փոքր տարիքից բարթել այդ կոմպլեքսներով։ Իրականում սոցիալական ցանցերում ամենաշատը ոտնահարվում են երեխաների իրավունքները եւ առաջին հերթին ծնողների թույլտվությամբ։ Այս ամենամեծ խնդիրն է։ Այդ պատճառը, որ ես հիմնականում փորձում եմ նախ ընտանիքից քիչ կադրեր կիսվել կամ չգիտեմ մոտ հարազատ մարդկանցից, որովհետեւ ինձ կարևորը, որ իրենք իրենց իրավունքները ճիշտ տեղում լինեն ու իրենք իրենց կոմֆորտը ունենան, չկորցնեն։ Իմիջալետ նիհարելու հետ կապված իմ հաղորդման գործընկերը Լիլիթ Նաբասյան, ու շատերը գուցե չեմ պատկերացնում, թե ես ինչքան նուրբ եմ ընտրում իմ գործընկերներին, ու շատերը գուցե չեմ պատկերացնում, որ ես ավելի շատ գովազդ մերժում եմ, քան ընդունում եմ առաջարկ, բայց Լիլիթի պարագայում ես օրինակ ես ինքս 6 կիլոգրամ նիհարել եմ իր մոտ դեռ 5-6 տարի առաջ, ու այն հոգեբանական մոտեցումը, որ ցուցաբերում է քեզ, այն հիմքը, որ դնում է քո մեջ, որ դու կարող ես, երևի թե ավելինա, քան սննդակարգը, որը մշակում է, այդ անհատական մոտեցումը ավելինա, քան ցանկացած բան։ Ու իրականում Լիլիթին էլ հիանում եմ իրենով, թե ինչպես զրոյից ստեղծեց նույնիսկ քաղցրավենիքները, իր լավաշները, ստեղծեց մի միջավայր, որտեղ եթե դու ուզում ես նիհարել ու ուզում ես հոգ տանել քո մասին, որովհետև դու ուզում ես ուրիշ մարմին, դու կարող ես դա անել գեղեցիկ ու դու կարող ես դա անել հաճույքով, որովհետև երբ սննդակարգը դառնում է քեզ ամեն ինչից կտրելու մասին, դա դառնում է սթրես, երբ սննդակարգը դառնում է ավելի լավ սնվելու մասին, ավելի կանոնավոր կյանք ունենալու մասին, դա դառնում է հաճույք, մի բան, որը Լիլիթի դեպքում ես իմ փորձով գիտեմ ինչքան սիրուն արվում։ Իսկ աչքերի բալից զգացի ինչ ուրախությամբ ես։ Մենք անպայման կփորձենք հաղորդնավերջ։ Անպայման կփորձենք։ Իմիջայլոց Լիլիթի դիետիկ պրոդուկտները կան նաև Միացյալ Նահանգներում։ Սննդի առաքումը տուն եւ ամենօրյա սննդակարգի մշակումը գործում է ինչպես Հայաստանում, այնպես էլ Միացյալ Նահանգներում, այնպես որ զանգահարեք Լիլիթին ու նիհարեք հաճույքով։ Ես ուզում եմ խոսենք նաև թե Լիլիթը որտեղից է գալիս։ Դες դու մի շատ սիրում խոսում ես քո շատ սիրում խոսում ես եղբայրդ հարաբերությունների մասին, ու այստեղ երևի թե շատ տաք է ամեն ինչ։ Ընտանիքում դու հասկացված ես, որովհետև դες նույնիսկ սիրված եւ հասկացված լինելու միջև դու ընտրեցիր հասկացված լինելը։ Ընտանիքում այն etap-ում, երբ ես գումա, որ ինչ չեն հասկանում, դա հասկանում եմ, որովհետև երկու սերունդների երկու տարբեր սերունդներ ենք ու օքեյ է, որ մենք ինչ որ մի հարցի շուրջ միմյանց չհասկանանք։ Ամենասկզբում, երբ որ ես հենա այս ոլորտում չէի, հայրս արգելում էր, որ ես երգեի։ Բայց ես մի քիչ պնդաճակատեմ։ Այնպես է ստացվում, որ 18 տարեկանից սկսում եմ երգեր գրել հեղինակային, ու սպասում եմ, մինչև բախտս կբերի, ու մի 4-5 տարի տևել է իրականում, որովհետև մարդկանց թվում է, թե միանգամից է այդ ամեն ինչը գալիս, բայց դու պտուղները շատ մի քանի տարի հետո ես հավաքում։ Ընտանիքում շատ է բախտս բերել են առումով, որ հիմա արդեն իմ ծնողները ինձ ընդունում են որպես Լիլիթ եւ որպես արտիստ եւ որպես իրենց ընտանիքի փոքր աղջիկ։ Այսինքն իրենք հասկացան ժամանակի ընթացքում, որ կան կատեգորիաներ, որ դու ստիպված չես մնալ դրանց մեջ, որ բոլորի նման լինես։ Այսինքն դու կարող ես քո ոճը ստեղծել ու դրանով եւ գումար աշխատել եւ ընտանիքին երջանկացնել։ Իսկ եղբորս հետ շատ մտերիմ հարաբերությունների մեջ ենք։ Իրականում այն այդ սկզբի տարը, որ կա, հենց եղբորս անունը Դավիթ է։ Ու քանի որ մենք իրար հետ շատ երկվորակների նման կապված ենք, ու իմ բախտը բերել է, որ ինքը ամենալավն է ինձ հասկանում։ Այն տարբերակներում նույնիսկ, որ, չգիտեմ, շատերի եղբայրները կարող է ասային՝ «Ստոպ, դուր», ինքը ասում է՝ «Գնա, միչև դու կարաս», չեմ հասկացում։ Ավակ եղբայրը դա։ Փոքր եղբայրս է, փոքր եղբայրս իրականում ես ես մասին չեմ խոսել երբեք, որովհետև իմ համար կարևոր է, որ ինքը ունենա իր անձնական անկյունը ու ապահովությունը, ապահով զգա իրեն այնտեղ։ Եղբայրս պատերազմին է մասնակցել 20 թվականի
ու այս պահին խնդիրների պատճառով չի քայլում։ Բայց մենք շատ լավ ենք դրամատրված ամբողջ ընտանիքով ու տենց։ Աստված տա, որ այդ խնդիրը շատ շուտ լուծվի, քո ապրումները այդ փուլում ինչպիսին էր։ Շատ էմոցիոնալ էի։ Նու սկզբում, երբ որ դու հասկանում ես, որ շատ բաներ հիմա քո ուսերինը, նույնիսկ ծնողների հոգեբանությունը, դու սենց ուժ ես հավաքում ու դառնում ես իրենց հոգեբանը։ Շատ կարևոր է իրենց այդ էտապում շատ գրկել, շատ փոքր երեխուն նման են դառնում։ Մենք շատ լավատես մարդիկ ենք, ու գիտեմ, որ այն ինչ որ կատարվում է, ինքն ունի լավ ավարտ։ Պետք է համբերա տար, սպասել, հավատալ ու աջակցել։ Միշտ ուժեղ լինելը երևի թե այն ամենադժվար բաներից է, որ վերցնում ես ուսերիդ ու պիտի տանես, որովհետև ինչ որտեղ դա դառնում է սովորություն, ինչ որտեղ դա դառնում է պարտավորություն ու պատասխանատվություն։ Դու երբեմն հոգնում ես ուժեղ լինելուց։ Մեկ-մեկ հա, բայց հետո մտածում եմ, որ ես չանեմ ով անելու իմ տեղը։ Ինչ որ մի ետապում նույնիսկ այդ հոգեբանությունը գալիս է, այն մարդիկ, ովքեր շատ ուրախ են, իրենց մեջ միշտ մի մութ հանկյուն կա, թե իրենք ինչու են փակվում ու իրենց այդ ներաշխարը փակում այդ ուրախությամբ։ Իմ մոտ էլ այդ ինքնապաշտպանողական այդպես պատերա, որովհետև երբ որ դու ամեն ինչ մենակ ես անում, շատ կարևոր է, որ ոչ մի ետապում չհոգնես։ Օրինակ, իմ դեպքում, երբ խնդիրը ինձ է վերաբերվում, ես մի քիչ ավելի ադեկվատ եմ կարողանում նայել խնդրին։ Երբ խնդիրը վերաբերվում է իմ հարազատ մարդուն, ամբողջ կյանքս, երբ որ հետ եմ նայում, ես ամենաթուլացածը եղել եմ մի փուլում, երբ որ իմ հարազատ մարդկանցից մեկը ունեցել է խնդիր։ Ու այս դեպքում, երբ դու պիտի օգնես ու հատկապես ինչ-որ պահի հասկանում ես, որ օգնությունը քո ձեռքում չի, կամ այնինչ քո ձեռքում է, դու անում ես, բայց դա քեզնից կախված չի։ Քեզնից կախված չի, եւ թե ամենադժվարն է դառնում։ Այս փուլում գիտես ինչն է կարևոր։ Որ շատ չտրվես մտքերին, ինչքան խորանում ես ու ինչքան թողում ես, որ վատ էմոցիաները քեզ ուտեն, այդքան դու ավելի սև անկյուն ես գնում, ուտեղ մնում ես մենակ, իսկ այդ մենակությունը ավելի վախենալու է։ Գիտես, բայց օրինակ, երբ որ հիմա նայում ենք, թե կուզ նույն պատերազմի օրերին, մենք որքան էլ հիմա ծանր ապրենք կամ շատ էմոցիոնալ ընդունենք պատերազմին վերաբերվող ցանկացած հարց, ամեն դեպքում հենց պատերազմի օրերին մեր էմոցիոնալ վիճակը ուրիշ էր, որովհետև մենք այդ իրականության մեջ էինք։ Երբ որ դու այստեղ ես, պիտի օգնես ընտանիքի անդամներին հոգեբանորեն կայուն մնալ, դու ունես քո անհանգստությունները եղբայրդ թշնամուց մետրեր է հեռու, այդ փուլը ինչպես էիր կարողանում հաղթահարել, որովհետև հիմա 2024-ից մենք կարող ենք շատ սիրուն դասեր կարդալ, ինչպես կարելի է հաղթահարել դա։ Բայց երբ դու այդ ամեն ինչի մեջ ես, միշտ չի, որ քո հասկացածը կարողանում ես կիրառել։ Իմ դեպքում ուրիշ էր այս ամենը, որովհետև ոնց որ պատերազմը քո տուն է մտնում, հենց քո տուն։ Բայց շատ կարևոր է, որ դու թևաթափ չլինես, որովհետև այդտեղ երկու հոգեբանություն է գործում։ Դու կամ պիտի ավելի ուժեղանաս ու կամ պիտի ավելի բոլորին քաջալերես, կամ պիտի թուլանաս ու ասես, «Էս վերջն էր, վսյո»։ Ես չեմ կարողանում թուլանալ, որովհետև ոչ միայն մեծ պատասխանատվություն է դրված կամ իմ ընտանիքի հետ կապված, թե իմ եղբոր, այլ պատասխանատվություն է դրված, որ ոնց դու քեզ այդ պահին կտեսնես, հետագան քեզ այդպեսին էլ կտանի դեպի։ Այդ էտապում ես ճնջել եմ Facebook-ը, որովհետև ինձ ավել նեգատիվ հոսք կամ ինֆորմացիա պետք չէր այդ պահին։ Այդ պահին պետք էր փրկել ու
լավացնել իմ ընտանիքի հոգեբանությունը, որը էլ ավելի կարևոր էր, քան ամենչին հետևելը կամ Newsfeed-ում ամենից տեղյակ լինելը։ Բալադը այդ ժամանակ եմ գրել։ Դրա համար եմ ասում, ամեն էտապում ունեմ մի բան գրած, ու որ հիմա հետ եմ նայում, չեմ հավատում, որ ես եմ գրել։ Գիտես ինչ եմ զգում այդ պահին, այնքան սկսեցինք բողոքել, որ ամեն ինչ վատ է, ամեն ինչ վատ է, որ այն ինչ որ ունենք, կորցրինք։ Այդ խաղաղությունը, այդ ես մեկ-մեկ կարոտում եմ այն խաղաղությունը, երբ որ մենք հանգիստ գլուխը բարձրին ենք դնում, ու դու չունեիր ոչ մի բան մտածելու, դու այնքան անհոգ էիր ապրում, թող լիներ ոչինչ այդ կորոնայի էտապում, բայց մենք այնքան բողոքեցինք, վայ վիրուսա, վայ ես ինչա, ախր շատ ենք բողոքում, շատ ենք ծանրացնում այս կյանքը, ինքը տեղից այնքան այդ փուլում վիրավորվել ինչ որ առումով նշանակում էր նաև վերջ, ու շատ պարադոքսալ է, որ ինչ որ մի շրջան կար այնքան սև էր, որ երբ որ ինչ որ մեկի մասին իմանում էինք, որ վիրավոր է, ուրախանում էինք։ Հա, հիշում եմ այդ էտապը։ Մենք սկզբում, երբ որ այդ լուր եկավ, որ եղբայրս վիրավոր է, իրականում այդ պայմանը աչքերն էր բաց ու ամբողջը վիրակապած էին, վերակենդանացման բաժանմունքում էր, ես այդ պահին փորձում էի մաքսիմալ շատ գրկել պապային ու մամային ու մաքսիմալ շատ փորձել հանգստացնել, դաժե եթե ես այդ պահին ներսից մի քանի տեղից ոնց որ ինձ քանդել էին ու ես չգիտեի, ես պատասխանատու եմ նաև իմ կյանքի համար, բայց այդ պահին իմ համար կարևոր էր նաև թե ինչ կլինի հետագայում եղբորս վիճակը։ Այդ էտապը շատ ծանր էր, բայց այդ էտապում էլ էմոցիաները կարում էի գրեի ու մի քիչ թեթևանում էի։ Այդ էտապում նաև հոգեբանի մոտ ենք գնացել, ընտանեկան հոգեբանի մոտ, որովհետև այդ ամենի կարիք ունենք և ես, և ընտանիքի բոլոր անդամները։ Այդ պահին պրոստը պիտի անջատես միտքդ ու փորձես մաքսիմալ պրոդուկտիվ ծառայել ընտանիքին, որովհետև եթե տրվեմ էմոցիաներին, ոչ մի բան չի լուծվի։ Դու այդ փուլում ավելի մտերմացար ընտանիքիդ անդամների հետ։ Շատ։ Ոնց որ երկրորդ անգամ ծնվում ես ու արդեն այն մտքով, որ ինչ լավ է այս ընտանիքն է իմ կողքին, ու ավելանման նաև պարտավորվածություն անելու իրենց համար էլ ավելին, քան առաջ էիր մտածում, այդ լավ, այդ և ճիշտ է, և ինչ-որ մի տեղ սխալ, դա սկսում է արդեն չափից շատ հոգատարություն դառնալ քո մտքում, ու դու սկսում ես ավտոմատ շեղվելուց։ Երբեմն մեզ թվում է, որ ընտանիքում գուցե մեզ չհասկացան, ու դեռահասական տարիներին դա ավելի սուր է արտահայտվում, տես քեզ մոտ էլ կար այն հարցը, որ ուզում էր զբաղվել երգով, հայրդ դեմ էր, արդյոք ինչ-որ մի փուլ կար, երբ դու ընտանիքում չհասկացված լինելու խնդիր ունեիր, ու ինչ-որ մի փուլ, երբ մտածում էիր, որ ընտանիքդ քեզ թևոթի կունք չի։ Մաման շատ է ինձ աջակցել միշտ, պապային հասկանում եմ, որովհետև դրանք այն ստանդարտ վախերն են, որը ունենում է յուրաքանչյուր հայր, երբ իր աղջիկը գալի ասում է, ես ուզում եմ արտիստ դառնամ, ասում է, դու չես կարող արտիստ դառնաս, որովհետև ոնց ես գումար աշխատելու, մենք տարբեր սերունդներ ենք, պարզ է, որ պապան չի հասկանում, որ պապ էս դարում այնքան մեծ հնարավորությունների դարը, որ ես կարամ իմ ուզած հոգու երգերը գրեմ, ու ես դրանով կարողանամ աշխատել, ու ես դրանով կարողանամ այնքան աշխատել, որ չբողոքել։ Այդ շատ սիրուն էտապը արտիստի համար, բայց երբ որ այդ էտապում չեն հասկանում, դա նորմալ է։ Ես շատ ադեկվատ եմ։ Բայց դու այդ փուլում հասկանում էիր, որ դա նորմալ է, թե այդ փուլում կռիվ էիր անում։ Հիմա եմ խելացի վելուցում, բայց այդ էտապում շատ էմոցիոնալ, բայց այդ էտապում էլ եմ ուրախ, որ պնդաճակատ գնացել եմ, որովհետև ինչ-որ մի պահին, ինչ-որ մի պահ եկա, որ պապայի հետ նստել ենք ու ասեցի, ես ուր գնամ, քո աղջիկն եմ, ինչ էլ հասնեմ, ես քո աղջիկն եմ,
ինձ թվում է այդ նախադասությունը շատ բան է փոխել։ Դա նաև միաժամանակ վստահություն էր իմ ու ծնողիս միջև, որ մի քանի վախ թուլացան այդ պահին, չգիտեմ։ Նախորդ սերնդի հետ մի խնդիր կա, որ այսպես նստել ու ուղղակի անմիջական խոսել երևույթը ծնող երեխա հարաբերությունների մեջ գրեթե չկար։ Դու մինչև այդ կարողանում էիր նստել ու օրինակ պապայի հետ անկեղծ խոսել, թե դա ձեր առաջին անկեղծ խոսակցությունն էր։ Չէ, միշտ պապայի հետ ընկեր ենք եղել։ Մամայի հետ էլ, բայց պապայի հետ ընկերությունը շատ ավելի հաճելի է, որովհետև նույնիսկ միշտ նստում եք, ասում եմ, «Էս տղան ինձ հավանում»։ Ուսում եմ, մի վարկյան վելուց եմ, շատ քաղցր ընկերություն է, ես իմ պապայի հետ և խմում եմ, և հաց եմ կիսում, և մենք կիսում ենք շատ սիրուն էմոցիաներ, որոնք էլ ավելի ներանձնական են դարձնում այդ մտնոլորտը, ու դու ավելի հեշտ ես բացվում ծնողի մոտ այդ դեպքում, որովհետև դու չպիտի վախենես, կամ հարգանքը վախից չի գալիս, հարգանքը գալիս է ընկերությունից։ Ես նույնպես ուզում եմ իմ երեխեքի հետ այնքան լինի և այդ հարգանքը, և այն մտերմությունը, որ իրենք չվախենան ասեն, այն ինչ, որ իրենք իրենց ընկերոջը կասեին, բայց ինչ չէին ասեին։ Իսկ այդ փուլում ընկերությունը տուժել էր, քո ու պապայի հարաբերությունները սրվել էին, երբ չէր ուզում դու երգեիր։ Շատ քիչ եմ հիշում տենց, երևի առաջին մի շաբաթներ, ու երկրորդ շաբաթ ես արդեն անցա գործի, գնացի ակումբում երգում էի բենդով։ Պապայի մտավախությունները երգերը, երաժշտական ուղղությունը փոխելու հետ էր կապված, թե ոլորտի հետ կապված շատ կարծրատիպեր կային և աղջիկների հետ։ Ինձ թվում է երկրորդը, ստանդարտ մտածելակերպ, պապան միջին վիճակը գրական այդ մտածելակերպը վերցրել է, ու ոնց որ բոլոր պապաները կանային այդ և անհանգստությունը, և վախը, և վախը, որ չգնաս սխալ ուղղությամբ, բայց եթե դու ինքդ քո ներսում զգում ես, որ ես չեմ եկել, որ իմ ժանրը փոխեմ կամ ինձ փոխեն, ես եկել եմ դա թելադրելու, դու պետք է տարիներով աշխատես, որ ինչ-որ մի օր այդ երևա նոնստոպ աշխատելու ընթացքը, ինքը անընդհատ կրկնվող պրոցես է, բայց չեմ փոշմանում։ Լիլիթ, ուզում եմ այն խաղաղությունը, որ ունես, միշտ լինի մեջդ, ու այդ ներդաշնակության զգացողությունը առաջինը ինքդ քեզ հետ չկորցնես, որովհետև դու աշխարհի հետ կարողանում ես ներդաշնակ լինել, երբ ինքդ քեզ հետ գտել ես ընդհանուր լեզու։ Շատ շնորհակալ եմ, նույն փոխադարձ ցանկություններն եմ քեզ ասելու, ու ավելացնեմ, որ հայ, ուզում եմ այստեղ կենացեմ ասում, չէ, բայց իրականում ուզում եմ մենք բոլորս այդ ամենը զգանք, որովհետև յուրաքանչյուր աղջիկ ու գին արժանի է կյանքի ամենասիրուն էմոցիաները ապրելու, տանջվելու փոխարեն։ Ես շատ ուզում եմ բոլորը իրենց գնահատեն, առաջին իրենց գնահատեն, հետո բոլորին։ Միանշանակ։ Հետևեք Liferoom-ին և բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին։ Շնորհակալ եմ, որ ակտիվ եք, հետևում եք, մեկնաբանում եք, մնացեք ինձ հետ։